Շաբաթն ավարտվում է մեկնաբանություններով, դիտարկումներով եւ վերլուծություններով Նիկոլ Փաշինյանի երկարաշունչ ելույթը ազգային ժողովում ոչ մեկին հանգիստ չի տալիս։ Բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ։ Առաջինի տաղավարից խոսելու ենք առաջնային իմասին։ Սկզբում մի քանի լուր մեր դիվանագիտական ճակատից։ Այսօր տեղի ունեցել Հայաստանի եւ Ռուսաստանի հարտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Սերգեյ Լավրովի հեռախոսազրույցը։ Ռուսաստանի հարտգործնախարարությունից հայտնում են, թե քննարկվել են երկկողմ եւ տարածաշրջանային օրակարգի արդիական հարցեր։ Հատուկ ուշադրություն է դարձվել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ապրիլի 19-ից 20-ը Ռուսաստան կատարելիք պաշտոնական այցի նախապատրաստմանը, ներառյալ երկկողմ փաստաթղթերի փաթեթի ստորագրմանը։ Նախարարները մտքեր են փոխանակել 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 11-ին և 26-ին Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների միջև ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքի վերաբերյալ, շեշտը դնելով տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշարջապակման և հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հետագա քայլերի վրա։ Անդրադարձ է կատարվել նաև Երևանի և Բաքվի միջև ռուսական աջակցությամբ խաղաղ պայմանագրի համաձայնեցման հեռանկարների։ Իսկ Ռուսաստանի փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն ընդունել է Ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբուլոգլուն։ Քննարկվել են երկկողմ հարաբերությունների զարգացման հարցեր, առաջին հերթին Ռուսաստանի և Ադրբեջանի միջև դաշնակցային համագործակցության մասին այս տարվա փետրվարի 22-ի հռչակագրի դրույթների կատարման համատեքստում։ Քննարկվել են նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի և 2021 թվականի նոյեմբերի 26-ի երկկողմ պայմանավորվածությունների գործնական իրականացման վերաբերող տարածաշրջանային խնդիրների մի շարք ասպեկտներ։ Արցախի դիվանագիտական կորպուսը ևս արձագանքել է իրավիճակին։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանն էլ անդրադարձել է նշաձողների իջեցնելու մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը։ Վարչապետը խորհրդարանական ընթացակ ելույթում, ինչպես արդեն գիտեք, ընդգծել էր, թե միջազգային հանրությունն է հստակ ասում. Արցախի կարգավիճակի հարցում ձեր նշաձողն իջեցրեք ու միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի ու Արցախի շուրջ։ Հակառակ դեպքում օգնություն չեք սպասի։ Նշաձողեր այլևս չունենք, ունենք կարմիր գծեր, արյունով ներկված կարմիր գծեր, ասել է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը և հավելել. «Կարմիր գիծն այն է, որ մենք չենք լինելու Ադրբեջանի կազմում»։ Սա միանշանակ է, հավելել է նա։ Բաբայանը շեշտում է, որ Արցախում դժգոհության մեծ ալիք է բարձրացել, նա վստահ է, որ դա անընդունելի է և նաև Հայաստանում Սփյուռքում ապրող բոլոր հայերի համար։ Լսենք Բաբայանի խոսքից մի հատված։ Իսկապես մենք գտնվում ենք երևի մեր պատմության ամենաբարդ ժամանակահատվածում։ Ես չեմ չափազանցացնում, ամենաբարդ։ Մենք անցել ենք շատ այսպես բարդություններով, կորուստներով, դարեր, հազարամյակներ շարունակ։ Բայց հիմա կանգնած է մեր ժողովրդի և պետականության ապագայի այսպես հարցն է մեր առջև կանգնած։ Սա մենք պետք է քաջ գիտակցենք։ Հետևաբար որոշվում է և վճռվում է ոչ միայն Արցախի, այլ հայոց պետականության, հայ ժողովրդի ճակատագիրը։ Այս ուրեմն պատասխանատվության զգացումը մենք պետք է միշտ ունենանք։ Այս մեկ, խոսելով ընդհանրապես Արցախի կարգավիճակի մասին, տարբեր նշաձողերի և այլն, պետք է նշել, որ մենք նշաձողեր չունենք այլևս։ Մենք ունենք կարմիր գծեր։ Եվ այդ կարմիր գծերը, գծերի խախտումը կբերի պարզապես ողբերգության։ Ուրիշ ոչինչի, որովհետև Ադրբեջանի կազմում Արցախը ապագա ունի, մեկ ապագա, ցեղասպանություն, հայրենիքը կորցնելու ենք, այսա իսկապես այդպիսի ապագա ունենք, տարբեր պատճառներով չմտնենք գիտա, այսպես ասած, քաղաքական դաշտը, բայց դա այդպես է լինելու։ Արցախի կորուստից հետո Հայաստանի Հանրապետության գոյությունը, ինչ ասեմ, արդեն վճարված է լինելու, չի լինելու Հայաստանի Հանրապետություն, ժամանակի խնդիր է լինելու։ Շատ շուտ այդ հարցը կարգավորվելու է բնական է ի վնաս հայ ժողովրդին։
Արցախից հեռու չգնալով մտնենք թողարկման հիմնական հատված։ Երեկայնի դարձավ, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպել է Արցախի նախկին նախագահներ Բակո Սահակյանին ու Արկադի Ղուկասյանին։ Հաղորդագրությունը շատ երկար չէր։ Ըստ դրա մեջ բերեմ, քննարկվել են երկրի առջև ծառացած արտաքին ու ներքին հիմնական մարտահրավերները և դրանց հաղթահարման ուղիները։ Մտքեր են փոխանակվել Արցախի ապագայի վրա տարածված շրջանի ռազմաքաղաքական իրավիճակի ազդեցության և իշխանությունների հնարավոր անելիքների շուրջ։ Այս հանդիպումը փաստորեն տեղի է ունենում Նիկոլ Փաշինյանի նախորդին Հայաստանի ազգային ժողովում ունեցած երկարաշունչ ելույթից հետո, որի հիմնական նպատակն էր գործող բոլոր շահագարգիր կողմերին՝ միջազգային հանրությանը, Ռուսաստանի Դաշնությանը, Ադրբեջանին, Արցախին ու Հայաստանի հանրությանը տեղեկացնել, որ Արցախի կարգավիճակի պահանջների նվազեցման խնդրի առաջ են կանգնած։ Նիկոլ Փաշինյանը սերանով նպատակ ուներ ձևավորել դիսկուրս, շոշափել բոլորի տրամադրությունները, հասկանալ, թե ինչ արձագանք կլինի, իսկ արձագանքը սպասեցնել չտվեց ու քաղաքական ամբողջ դաշտը առնվազն Հայաստանում կտրուկ սկսեց ակտիվանալ։ Այդ արարություններ տարածվեցին հանրահավաքների կազմակերպման վերաբերյալ, որոշ ուժեր ասուլիսներ կազմակերպեցին, քաղաքական առանձին գործիչներ հայտարարություններով հանդես եկան։ Մասնագիտական հանրույթն էլ սկսեց ակտիվորեն հարցազրույցներ տալ ու մեկնաբանել մեկ ժամանոց ելույթը, վերլուծելու թե ինչ հետևանքներ կունենան Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցումը։ Քաղաքական ուժերը ձայն բարձրացրեցին, օրինակ 5165 շարժումն ու հասարակական գործիչներ Էդգար Ղազարյանը և Ավետիք Չալաբյանը անժամկետ պայքար են սկսում վարչապետ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու նպատակով։ Այդ մասին ասվում է Արցախի փրկության պահանջով նախաձեռնության անդամների տեսահուղերձում և հայտարարության մեջ։ Նախաձեռնողները նշել են, որ Արցախի կարգավիճակի վերաբերյալ Փաշինյանի և նրա թիմակիցների հայտարարությունները վկայում են Արցախն Ադրբեջանին հանձնելու պատրաստակամության մասին, ինչն անթույլատրելի է, ինչը հանդուրժել է հանցագործությունը, ինչպես ասել են քաղգործիչները։ Նրանք հայտարարել են, որ ապրիլի 19-ին դրան միտված գործողություններ են սկսելու, այդ օրն ազատության հրապարակում կայանալիք մամուլի ասուլիսում մասնակիցները կներկայացնեն գործողությունների ծրագիր ժամանակացույցը, լսենք մի հատված։ Հարգելի հայրենակիցներ, մենք Արցախի փրկության պահանջով հրավիրված նախաձեռնության անդամներս գտնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ու նրա մերձավորների Արցախի հարցում արած հայտարարությունները ցույց են տալիս նրանց պատրաստակամությունը Արցախը հանձնել Ադրբեջանին, ինչը անթույլատրելի է, ինչը հանդուրժելը աններելի է, ավելին ասեմ հանցագործությունը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր Արցախի ազգային ժողովը հանդես է եկել հայտարարությամբ, որով կոչ է արել Հայաստանի Հանրապետության իշխանություններին հրաժարվել Արցախի հանձման աղետալի քաղաքականությունից, ինչպես նաև կոչ է արել ողջ հայ ժողովրդին աշխարհասփյուռ հայությանը նեցուկ լինել արցախահայության արդար պայքարին։ Մեզանից յուրաքանչյուր այսօր կանգնած է ընտրության առաջ շարունակել վերջի 30 տարիների և դրան նախորդած հարյուրամյակների պայքարը մեր ազգի անկախության և պետականության համար, կամ հրաժարվել դրանից առհավետ և ապրել ստրուկի կարգավիճակով։ Ոտքի կանգնեք և միացեք այդ պայքարին։ Սիրելի հայրենակիցներ, հայ ժողովուրդը իր պատմության օրհասական պահերին միշտ էր ցույց է տվել, որ պատրաստ է վճռական պայքարին, որ անհավանական միասնական կարող է լինել, իր առջև նպատակ դնել և մեծ հաղթանակով հասնել այդ նպատակին։ Ժամն է նորից գործելու։ Մենք կարող ենք, մենք պարտավոր ենք, հանուն Հայաստանի ու հայի հավերժության։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում և ողջ աշխարհում ոտքի ելեք, ոտքի ելեք տեր կանգնելու մեր ազգային և պետական իրավունքներին։ Ժամն է միասնական պայքարի, հանուն Արցախի փրկության, հանուն Հայաստանի անվտանգության և հանուն մեր արժանապատվության։ Հայ ժողովուրդը ապրում է իր պատմության ամենապատասխանատու ժամանակաշրջաններից մեկը, և մենք չենք կարող հիմա ունենալ հանգիստ կեցվածք, պետք է դուրս գալ վճռական պայքարի։ Սուրբ հարության տոնի խորհրդով, այդ տոնին հաջորդող 2022 թվականի ապրիլի 19-ին ժամը 12-ին
Ազատության հրապարակում կկազմակերպվի մամուլի ասուլիս, որի ժամանակ կներկայացվեն այն հստակ գործողությունների ծրագրերը, միջոցառումները, բողոքի ակցիաները, որոնք կազմակերպվելու են Հանրապետությունում, Երևան քաղաքում և Սփյուռքում, որոնց վերջնարդյունքը պետք է լինի Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը։ Բացի քաղաքականը հնչեցին բազմաթիվ կարծիքներ ու քննադատություններ, իշխանական թևը ներկայացրեց, որ այս ելույթով քննարկումների լայն դաշտ բացվեց, իսկ այսպես կոչված տաբուները քանդվեցին ու սրբադասված թեմաներ իջեցվեցին երկնքից ու կպան հողին։ Կպան հողին այնքան, որ Արցախում հանրային տրամադրությունները սրվեցին ու շատերի համար անհասկանալի էր, թե ինչ սպասել այդ ելույթից հետո։ Եվ ահա ինչպես և ակնկալվում էր, Նիկոլ Փաշինյանը, բացի արձագանքներից, մեկնարկեցին նաև հստակ հանդիպումները, որոնք թեպետ այս պահին դժվար է մեկնաբանել, ուղված են Փաշինյանի թեզերի աջակցմանը, թե դրանց հակազդմանը։ Դատելով Արցախում առկա ակտիվությունից, կարելի է ենթադրել, որ Փաշինյանն իրոք նպատակին հասել է։ Նախորդին Արայիկ Հարությունյանը երկու հանդիպում ևս ունեցավ, աշխատանքային խորհրդակցություն անվտանգության խորհրդի քարտուղարի և անդամների հետ, արտգործնախարարի մասնակցությամբ և ևս մեկ հանդիպում մի քանի տասնյակ արցախյան հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Դրանց ընթացքում առանցքը Փաշինյանի թեզերն էին։ Հնչել են մտահոգություններ ու հայտարարվել է, որ Արցախի կառավարությունը պիտի համապատասխան քայլեր ձեռնարկի բավարարելու հանրային պահանջը։ Ապա Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ նիստում ընդունված հայտարարությունը, որում քաշված էին բոլոր կարմիր գծերը, լսենք մի հատված։ Արցախի Հանրապետության ներկայիս իրավաքաղաքական կարգավիճակը ձևավորվել է համաժողովրդական կամքի արտահայտությամբ, երեք հանրաքվենների, դրանց արդյունքում ընդունված սահմանադրության ազդեցությամբ և հայության բոլոր հատվածների միջև նախընթաց տարիներին հաստատված համազգային համաձայնության ճանապարհով։ Արցախահայությունը քաջգիտակցում է խաղաղության գինը։ Արցախի պետականությունը և պատմական հայրենիքում ազատ ու անկախ ապրելու իրավունքը բացարձակ արժեքներ են, և դրանցից անգամ պատերազմի սպառնալիքը չի կարող մեզ հետ պահել։ Հայաստան-Ադրբեջան ճակերտավոր խաղաղության օրակարգով Արցախը Ադրբեջանին բռնակցելու ցանկացած բանակցային գործընթաց ինքնին, ինչպես նաև դրանից բխող փաստաթղթի ստորագրումը, տապալում է ոչ միայն Արցախի պետականությունը, այլև արցախահայության իր պատմական հայրենիքում ապրելու անկախտելի իրավունքը։ Պահանջում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվեն իրենց ներկայիս աղետալի դիրքորոշումից և առաջնորդվեն բացառապես այս արժեքներով։ Ոչ մի իշխանություն իրավունք չունի խաղաղության պատրվակով Արցախի համար անընդունելի կարգավիճակի, ինչպես նաև միջազգայնորեն ճանաչված ինքնորոշման իրավունքի բանակցային նշաձող նիջեցնելու։ Արցախահայությանն անմիջ դիմում ենք։ Աշխարհասփյուռ հայությանը այս արդար պայքարում միասնաբար և վճռականորեն կանգնել Հայաստանի և Արցախի մեր եղբայրների ու քույրերի կողքին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեր գործընկերներին չշեղվել Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1982 թվականի հուլիսի 8-ի որոշման ուղեգծից, Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը մեզ համար խիստ կարևոր խաղաղապահ առաքելության ընթացքում առիթ չտալ որևէ մեկին շահարկել ծագող խնդիրները, որպես Արցախի ժողովրդի հետագա անվտանգությունը հարցականի տակ դնելու հիմք։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին անկախ առկա այլ տարաձայնություններից ջանքեր գործադրել պահպանելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափը։ Աղետալի դիրքորոշում։ Այսպիսին էր գնահատականը, որն ուղված էր Նիկոլ Փաշինյանի ելույթի էությանը Արցախում։ Արցախում կոչարեցին համայն հայությանը ամբողջ աշխարհում համախմբել Հայաստանի և Արցախի քույրերի և եղբայրների կողքին անդառնալին թույլ չտալու համար։ Եվ ահա եղբայրներն արձագանքեցին։ Արկադի Ղուկասյանի և Բակո Սահակյանի հետ հանդիպումը կարծես որոշակյորեն ամփոփեց Արցախից հնչող մտահոգությունների շղթան և այն տվեց առաջին պտուղները։ Այսօր Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարություն տարածեց, որով փաստորեն Արցախում տեղեկատվական հոսքերի շրջանառությունը բերվում է պատերազմական դրույթի կանոնների։ Դրանում ասվում է, մեջբերեմ, նախագահի երամանագրով սահմանվել են Արցախի Հանրապետության տարածքում հայտարարված ռազմական դրության իրավական ռեժիմի ընթացքում տեղեկությունների հերապարակման կամ տարածման կանոնները։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ստորագրել է հրամանագիր, համաձայն որի սահմանվել են
Արցախի Հանրապետության տարածքում հայտարարված ռազմական դրության իրավական ռեժիմի ընթացքում տեղեկությունների հրապարակման կամ տարածման կանոնները։ Ապա հարցեր են առաջանում. Արդյոք Արցախի նախկին և ներկա իշխանությունները սկսում են ձեռնարկել հստակ քայլեր և արդյոք այդ գործողություններն ուղղորդվում են մեկ կենտրոնից, թե դրանք ահագնացող մարտահրավերների ֆոնին ինքնակազմակերպման փորձերը։ Արդյոք Ուկասյանն ու Սահակյանը, հանդիպելով Արայի Քարությունյանի հետ, ստանձնել են Ռոբերտ Քոչարյանի բանագենացների կարգավիճակը, թե սա զուտ Արցախի նախագահների նախաձեռնությունն է, բայց ի վերջո Արցախի նախկին նախագահների շարքում է նաև ինքը Ռոբերտ Քոչարյանը, ապա ինչու ինքը ևս չի մեկնել Արցախ որպես նախկին նախագահ ու հանդիպել Հարությունյանին, թե հանդիպման մակարդակը բավարար չէր վերջինիս համար։ Ինչևէ, վերջապես Քոչարյանից հետո Արցախում նախագահ դարձած բոլոր անձինք սերտ կապեր ունեն Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի հետ, ելնելով առնվազն Քոչարյանի նախկինում իրենց ղեկավար լինելու հանգամանքից։ Հետևաբար հարց է առաջանում. ներկայումս ինչ դերով ու պաշարով են նրանք հանդիպում Արցախի նախագահին և քննարկում իրավիճակը, այն էլ մի դեպքում, երբ Արցախի սուբյեկտայնությունը դարձել է առանցքային նշանակության գործոն, առավել ևս, երբ այդ սուբյեկտայնությունն է թույլ տալիս Ստեփանակերտին չհամաձայնվել Երևանի դիրքորոշումների ու առաջարկած լուծումների հետ։ Տպավորություն է ստեղծվում, որ պաշտոնական Երևանի ու Ստեփանակերտի միջև փորձ է կատարվում անդունդ խորացնել, և դրա համար օգտագործվում են հասանելի բոլոր գործիքները, այդ թվում տեղեկատվական, քարոշչական, հասարակական, քաղաքական և այլն։ Ի վերջո, ինչու չկա ուղիղ շփում Փաշինյան-Հարությունյան ձևաչափում, ծագած խնդիրների շուրջ իհարկե։ Ինչու այդ շփումը պիտի կայանա կամրջված։ Կարելի է իհարկե հույս ստացել, որ Բակո Սահակյանի ու Արկադի Ղուկասյանի խառնվելն այս գործին կարող է հավասարակշռող դեր կատարել, մեղմելու հավանական տարաձայնությունները, ոսկե միջին գտնելու համար։ Սա ցանկալի մտորումներ են, բայց ոչ իրատեսական, հենվելով մեր քաղաքական դաշտի ինստիտուցիոնալ խնդիրների ու խարդավանքների հարուստ փորձի վրա։ Առնվազն շատերը գիտեն, թե ինչ պալատական խաղեր են վերջին 3 տասնամյակում տեղ գտել մեր պետություններում և թե ինչպիսի գիգանտներ են դրանց հետևանքով քաղաքական մահ գրանցել։ Վերադառնալով Արցախ, փաստենք, որ գուցե այս գործընթացներն իրականացվում են ընդհանուր պլանի շրջանակներում, երբ Հայաստանը փորձում է համոզել Ստեփանակերտին նվազել ախորժակն անկախության հարցերի շուրջ, իսկ Արցախն էլ հրաժարվելով բոլոր խաղացողներից և խաղացողներին մերժելով ցույց է տալիս, որ ինքը դրան դեմ է, հետևապես բավականին անկախ է իր ճակատագիրը տնօրինելու համար։ Սա ևս կարող է դառնալ Արցախի սուբյեկտայնության բարձրացման խաղ, թեպետ սա միայն լավատեսական մոտեցումն է։ Եթե հաշվի առնենք, թե որքան զիջումներ է ունեցել Հայաստանը դաշնակիցների ախորժակը բավարարելու համար, թե քանի բան ենք մենք բոլորս տվել որոշ անհատների դիրքերն ամրապնդելու ու ավակ գործընկերոջ չփումներում ավելի ինքնավստահ զգալու համար, թեման կգնա ու կհասնի արդեն մեր սուբյեկտայնության կորստի։ Ի վերջո, Ռոբերտ Քոչարյանը համարվում է Պուտինի լավ բարեկամ կամ ընկեր, սակայն Քոչարյանի ո՞ր արժանիքի համար, ասենք բարձրագույն ինտելեկտի, աշխարհակաղակական գիգանտիզմի, թե ենթամշակութային պատկանելիության համար։ Ի վերջո չմոռանանք, գույք պարտքի դիմացը, որով չնչին պարտքի դիմաց Հայաստանը Ռուսաստանին զիջեց գրեթե անգին համարվող հայկական կարևորագույն ու կենսական հիմնարկները, մինչև որս էլ որևէ կերպ մեր տնտեսության մեջ չեն վերականգնվել։ Իսկ ինչ պայմանավորվածություններ կան հիմա և կային առհասարակ, կարող է արդյոք Արցախի, ինչպես Արայիկ Հարությունյանը նշեց, ուղղաձիգ հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ դառնալ իշխանապահության առևտրի առարկա, թե մենք դեռ այդքան անխելք չենք, որ հայրենիքը վաճառենք աթոռ ստանալու համար։ Ինչևէ, ինչ կարծիքներ կան Արցախում, ինչ սպասել պատերազմական դրության տեղեկատվական քաղաքականության ներդրումից, արդյոք մենք զրկվելու ենք հնարավորությունից զրուցել Արցախի մեր հայրենակիցների հետ առանցքային թեմաների շուրջ և ուր են տանում ներքաղաքական խարդավանքները, առևտրի թե փրկության։ Քիչ անց քննարկելու եմ Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Մինչ այդ որոշակի դիտարկումներ։ Հստակ է, որ Արցախի Հանրապետությունում կան մտահոգություններ և այդ մտահոգությունները հիմնավորված։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք չէ առաջ օրը ազգային ժողովում հնչեցրած իր գաղափարներով և մտքերով փաստորեն հանգեցնում էր Հայաստանի հասարակությանը ընտրության։ Կամ մենք
իջեցնում ենք մեր ախորժակը և պահանջները Արցախի անկախության հարցում, կամ մենք կորցնում ենք և Արցախը, և Հայաստանը։ Շատերը սա վերլուծեցին երկու տարբերակով, ինչպես Փաշինյաններ ասում, լայն դաշտ բացել քննարկումների համար և հնարավորություն տալ Հայաստանին որևէ կերպ շունչ քաշել և լուծումներ գուցե գտնել, մյուսները սա անվանեցին պարզապես Արցախի զիջում Ադրբեջանի։ Իդեպ, նմանօրինակ խոսակցություններ կային դեռևս 2018 թվականից։ Ցավն այն է, որ մեր հասարակությունը իհարկե շատ զգացմունքային է և վերլուծելու փոխարեն որոշ դեպքերում զգացմունքային եզրահանգումների է գալիս, թե ինչ է տեղի ունենում քաղաքական դաշտում։ Հեշտությամբ տրվում է զգացմունքներին ու իր քաղաքական դիրքորոշումներն էլ դիտարկում է հենց այդ պրիզմայից։ Սակայն մենք ոչ միայն համաշխարհային տիրույթում, այլ նաև մեր դաշտում, փոքրիկ երկրում, 3 միլիոնանոց Հայաստանում ևս գտնվում ենք տեղեկատվական հստակ պատերազմների մեջ։ Կան հստակ քաղաքական բևեռներ, որոնք ունեն իրենց տեղեկատվական հզորությունները, որոնցով փորձում են հասարակությանը հասցնել կամ համոզել հենց այն դիրքորոշումը, որին իրենք հարում են։ Պրոռուսական ուժերը փորձում են անդադար հնամցնել պրոռուսական դիրքորոշումները, տեղ հասցնել հասարակությանը, որ առանց Ռուսաստանի Հայաստանը կենթարկվի ցեղասպանության, կան ուժեր, որոնք ասում են, որ պետք է բավարարել Թուրքիայի հետ նորմալացման հարաբերությունները, որովհետև սա ստեղծելու է հավելյալ բարձիկներ, կան մարդիկ, ովքեր առհասարակ դիրքավորում որևէ դիրքավորում չունեն, որովհետև չեն հասկանում, թե ինչ է տեղի ունենում, և սա պարակտման, ներհասարակական պարակտման ամենահստակ, այսպես ասենք, ցուցիչներից մեկն է։ Եվ այս բազմազանությունը, տեղեկատվության ազատությունը, խոսքի ազատությունը, բոլորի կողմից կարծիք հայտնելու ազատությունը հանգեցրել է մեր հասարակությանը անելանելի մի վիճակի, երբ որևէ մեկը չի հասկանում, թե ինչ որոշում պիտի կայացնի պետությունը, որպեսզի մենք կարողանանք պահպանել մեր պետականությունը, կարողանանք պահպանել մեր պետությունը և դրա հետ մեկտեղ ապահովենք նաև Արցախի անվտանգությունը և անկախությունը։ Այս փուլում իր հստակ ազդեցությունը Արցախի տարածքում ունի Ռուսաստանի Դաշնությունը, և մենք հստակ անգամ չենք էլ կարող ասել, թե 3 նախագահները, 2 նախկին նախագահները և գործող նախագահ Արայիկ Հարությունյանը իրենց ուրիշ զրույցի ընթացքում ինչն են ընդունել որպես հիմք հենց Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացումը, թե ի վերջո Հայաստանի իշխանություններին ընդհանուր Հայաստան-Արցախ ընդհանուր միասնական օրակարգին բերելու հարցը։ Ի վերջո Բակո Սահակյանը և Արկադի Ղուկասյանը, ինչպես արդեն նշեցի, սերտ գործակցում են, ընկերություն են անում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի հետ, և սա է տալիս հիմք մտածելու, որ գուցե Բակո Սահակյանի և Արկադի Ղուկասյանի զրույցը Արայիկ Հարությունյանի հետ ձևավորվել է հենց Ռոբերտ Քոչյանի հրամցրած օրակարգի շուրջ, բայց սա ստեղծում է անդունդ Հայաստանի գործող իշխանությունների և Արցախի գործող իշխանությունների մեջ։ Եվ մենք այս անդունդը և խզումը երկու հայկական պետությունների ղեկավարների մեջ նկատում ենք առնվազն վերջին ամիսների ընթացքում անդադար։ Մեր զրույցները Արցախի Հանրապետության պաշտոնյաների հետ, փորձագետների հետ, վերլուծաբանների հետ հանգեցնում են նրան, որ շատ դեպքերում Հայաստանի իշխանությունները և Արցախի իշխանությունները ներդաշնակված չեն իրենց գործողությունը։ Ապա ինչպես է խզումը տեղի ունեցել։ Իվերջո 2020 թվականից հետո է, 2020 թվականից հետո է, որ այս խզումը առհասարակ հայտնվել է։ Եվ դրանից հետո են սկսել տարաբնույթ խոսակցությունները, թե Հայաստանը, այսպես ասած, հրաժարվում է Արցախի հարցից։ Բայց միջազգային հանրությունն էլ հստակորեն ասում է, որ ոչ Եվրոպան, ոչ Ամերիկան չեն կարող Հայաստանին օգնել որևէ հարցում, եթե Հայաստանը շարունակի, այսպես ասենք, առավելապաշտական իր նկարտումներով անդադար փորձել Արցախը միացնել Հայաստանին, փորձել ապահովել Արցախի անկախությունը, իհարկե բոլորս հասկանում ենք, եթե Արցախը մի գեղեցիկ պահի, մի երջանիկ պահի դառնար անկախ, դասական տարբերակով այնտեղ տեղի էր ունենալու իհարկե հանրաքվե, այդ հանրաքվեի միջոցով Արցախը միանալու էր Հայաստանի։ Ինչևէ, Նիկոլ Փաշինյանը, ինչպես խոստացել էր, ապահովեց դիսկուրսը, լայն դիսկուրսը բոլորի միջև, այս պահին Հայաստանում քննարկում են տարաբնույթ վարկածներ, տարաբնույթ հնարավորություններ, թե ինչի կարող է հանգեցնել այս ելույթը, թե ինչ է նախապատրաստում իշխանությունը Հայաստանի Հանրապետության հասարակության համար, արդյոք սա Օվերտոնի պատուհան էր, որը նախապատրաստելու է Հայաստանին խաղաղության պայմանագրին և իրականում ում է անհրաժեշտ այդ խաղաղության պայմանագիրը։ Արդյոք այդ խաղաղության պայմանագիրը ավելի շատ անհրաժեշտ է մեզ և Ադրբեջանին, թե տարածաշրջանային ավելի խոշոր խաղացողներին, օրինակ Թուրքիային և
Ռուսաստանի։ Ի վերջո, ստատուս քվոյի հարցը նոր ստատուս քվոն Արցախում հաստատված է։ Այսինքն, Արցախում կանգնած են Ռուսաստանի Դաշնության զորքերը։ Այո, մենք նրանց համարում ենք խաղապահներ, նրանք ներկայանում են որպես խաղապահներ, բայց դա Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն են։ Եվ նրանք գրեթե 3000 հոգանոց կոնտինգենտով այս պահին գտնում են Արցախի Հանրապետությունում։ Եվ մեզ էլ որոշակիորեն հանգեցնում են նրան, որ պետք է հույս քաշել Արցախի հարցից, որտեղ հարցը խոշոր հաշվով լուծված է, նրա մասին խոսում է եւ միջազգային հանրությունը, եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, Ռուսաստանի Դաշնությունը եւս ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Ելլեռնային Ղարաբաղ եզրույթը, կարծես թե հետս հետ է առհասարակ դիվանագիտական խոսույթից դուրս է գալիս, տպավորություն է ստեղծվում, որ ամբողջ աշխարհը դուրս է գալիս մեր դեմ։ Բայց ում է անհրաժեշտ այդ խաղաղության, ում էր անհրաժեշտ պատերազմը, ինչ առևտրի արդյունքում էս պատերազմը տեղի ունեցավ։ Եվ ինչի է հիմա միջազգային հանրությունը այդքան կենտրոնացած սահմանագծման և սահմանազատման գործընթացի վրա, ինչու է Ռուսաստանի Դաշնությունը կենտրոնացնում իր ուշադրությունը խաղաղության պայմանագրի և տարածաշրջանային ապաշրջափակման գործընթացների վրա։ Մենք չենք կարող չմոռանալ այն փաստը, որ այս պահին Ռուսաստանի Դաշնության ենթակայության տակ է գտնվում Հայաստանի երկաթգծերի ամբողջ համակարգը, եւ Հարավ-Կովկասյան երկաթգծ ընկերությունն է այժմ ղեկավարում մեր ամբողջ երկաթգծային ենթակառուցվածքը, եւ այո, հենց այդ երկաթգծի ենթակառուցվածքի շուրջ են ձևավորվում նաեւ տարածքային ապաշարջափակման մասին զրույցները։ Չմոռանանք Մեղրիով անցնող դեպի Բաքու եւ Ռուսաստան գնացող երկաթգիծը, որի շինարարությունը որոշակիորեն մեկնարկել է Ադրբեջանում, բայց Ադրբեջանը չի տալիս որևէ երաշխիք, որ այդ աշխատանքները իրականացվելու են։ Հայաստանն էլ չի ցանկանում ծասել շուրջ $400 միլիոն գումար մինախագծի վրա, որը կարող է հետո չդառնալ շահեկան կամ առհասարակ չաշխատել։ Այս երկաթգիծը ի վերջո մեծամասամբ անցնելու է Ադրբեջանի տարածքով, Հայաստանից երասխից Մեղրիի հատվածով բարձանալու է դեպի Բաքու եւ Ռուսաստան։ 800 կիլոմետր երկաթգծի ճանապարհը, որը մեզ Հայաստանին պիտի կապի Ռուսաստանի հետ, անցնելու է Ադրբեջանի Հանրապետության տարածքով։ Եթե Հայաստանի տարածքով անցնող ենթակառուցվածքները, ճանապարհները եւ երկաթգիծը, այսպես ասենք, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ամրագրված են, որ գտնվելու են Ռուսաստանի Դաշնության սահմանապահ ուժերի ենթակայության տակ, ապա Ադրբեջանի Հանրապետության տարածքում գտնվող երկաթգիծն ու ճանապարհը, որով մենք կարծես պիտի օգտվենք Ռուսաստան հասնելու համար, գտնվելու են Ադրբեջանի Հանրապետության ենթակայության տակ։ Ասել է, թե որևէ անվտանգային բարձիկ մեր բեռների մարդկանց տեղափոխման տեսանկյունից Ադրբեջանի տարածքում որևէ մեկը չի ապահովելու, բացի ադրբեջանցիներից։ Այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող և բեռները, և մարդիկ ապահովված են լինելու, նրանց անվտանգությունը ապահովված է լինելու Ռուսաստանի։ Տպավորություն է ստեղծվում, որ ադրբեջանցիները հեշտությամբ կարողանալու են օգտվել մեր ճանապարից, այսինքն մտավախություն, որ կարող են որոշակի կոնֆլիկտներ ծաղկել հայերի և ադրբեջանցիների միջև, մինչդեռ մենք հայերս Ադրբեջանի տարածքով հեշտությամբ կարողանանք հատել ու անցնել գնալ հասնել Ռուսաստան։ Ի վերջո, ինչպիսի մաքսային եւ սահմանային հսկողություն է եւ քաղաքականություն է իրականացնելու Ադրբեջանը։ Ի վերջո, իր երկրի տարածքում Ադրբեջանը կարող է Բեռների քաշի մաքսատուրքի հետ կապված սահմանել ցածաց գին, որը ինքը կցանկանա, եւ սա կարող է ռիսկեր առաջացնել Հայաստանի համար, մի գեղեցիկ պայքը պարզապես ու
Ես ներողություն եմ խնդրում տեխնիկական խնդիրներ առաջացան, բայց մենք հնարավորություն ունեցանք ի վերջո կապ հաստատել Արցախ, այո, այս տեխնիկական խնդիրները առաջանում են Արցախում որոշակյորեն համացանցի խնդիրների հետ, այժմ ուղիղ կապ ենք հաստատում Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ, մեր գործընկեր Արամայիս Աղաբեկյանի հետ։ Պարոն Աղաբեկյան, ողջույն, շնորհակալ եմ շատ ժամանակ գտնելու մեզ հետ կապ հաստատելու համար։ Դուք ինձ լսում եք? Այո, լսում եմ։ Շատ բարի։ Նախ նախագահների հանդիպման մասին խոսենք, ինչ արդյունքներ կան նախկին նախագահների եւ ներկա նախագահի Արայիկ Հարությունյանի հանդիպման արդյունքներն ինչպիսին են, ինչ գործողություններ են ակնկալվում։ Կարծում եմ, որ դա իմ մեկնաբանության դաշտից դուրս է եւ ավելի լավ կլինի, որ դիտի նախագահի կողմից մեկնաբանություն լինի եւ դիտի դեռևս այդ պահին, որ դիմակ խոսել է, այն որ նախագահը հայտարարել է քաղաքական կոնսոլիդացիայի վերաբերյալ, այն որ նախագահը հստակ դիրքորոշում է հայտնել ստեղծված իրավիճակում միասնական հանդես գալու վերաբերյալ, առանձնատարության թե ինչ քաղաքական ճամփարներում, երբ են եղել քաղաքական խմբեր և անհատներ, հասարակական ակտիվիստներ, ավելին այս վերջին մի քանի օրվա ընթացքում, եթե դուք հետևել եք, պիտի օրինանաք, որ հանդիպումներ են տեղի ունեցել նաև հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ, պաշտոնական հաղորդակցության մակարդակով եղել է նաև անվտանգության խորհրդինիստ, այսօր հաստացի տեղեկատվական կարողջական նյութի վերաբերյալ որոշակի սահմանափակումներ են եղել, այսինքն որոշակի քաղաքական օրակարգ է ձևավորվել, որի շրջանակներում պետք է դիտարկել ցանկացած քաղաքական գործընթաց Արցախյան։ Շատ բարի, պարոն Աղաբեկյան, ակնկալվում է արդյոք Արցախի նախկին նախագահ, առաջին նախագահ եւ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի այցը Արցախի Հանրապետություն, նույն կոնտեքստում հանդիպելու համար Արայիկ Հարությունյանի հետ եւ քննարկելու արկա իրավիճակը ինչպես տարածաշրջանում, այնպես էլ Արցախում, թե դուք չունեք նման տեղեկատվություն։ Ես նման տեղեկատվություն։ Շատ բարի։ Փաշինյանի ելույթի արձագանքները հասարակության շրջանում ինչպիսին էին, արդյոք այս պահին կա որոշակի անհանգստություն մեր հայրենակիցների մոտ Արցախում, ինչ-ինչ արձագանքներ կային քաղաքացիների մոտ, ինչ կարող եք ասել։ Փաշինյանի ելույթից անմիջապես հետո Արցախի Հանրապետության ազգային ժողովը արտահայտեց եւ ապացուցան հայտարարության համաձայնությամբ այդ հայտարարության ողջ բովանդակությունը հենց բովանդակային տեսանկյունից ուղերձ էր արցախահայության կողմից, քանի որ փաստացի այս պահին միակ լեգիտիմ իշխանությունը, որ կարող արցախյալներից խոսել, դա գործող քաղաքական ինստիտուտներն են և քաղաքական ուժերն են, ապա սա եղել է ընդհանուր արցախահայության կարծիքը և արցախահայության կարծիքը մտահոգությունների, մտավախությունների մասով ներկայացված է, հստակ կարմիր գծեր էին այստեղ գծված, երևի հիմնական կարմիր գիծը դա ցանկացած պարագայում Արցախի ադրբեջանի կազմից դուրս տեսնելն է։ Մի քանի ուղղություն կարող վստահեմ, որ կարդացել եք ազգային ժողովի հայտարարությունը, մտահոգություններից մինչև առաջարկվող ուղղություններ, ընդ որում հասցեատելու ուղերձյան միջական հասցեատելու տարբեր են եղել, բռնած աշխարհասփյուռ հարաբերությունից ավարտած Մինսկի խմբի համանախագահներով։ Պարոն Աղաբեկյան, դուք քիչ առաջ խոսեցիք տեղեկատվական նոր քաղաքականության մասին, սա այն նույն քաղաքականությունն է, որը պատերազմական շրջանում էր կիրառվում, ինչու էսպես կտրուկ և ինչ նպատակ է հետապնդում տեղեկատվական հոսքերի համակարգումը կարծես պատերազմի ժամանակ։ Տեսեք, չեմ կարծում, թե պատերազմի ժամանակ և հիմա նույնական են, իհարկե չեն կարող նույնական լինել, հաշվառվելով նաև իրավիճակից, բայց այն, որ Արցախի Հանրապետությունը որպես այդպիսին
որոշակի վտանգներ իր վրա զգում է, դա հայտնի փարուխի դեպքերը եկել են մեզ տեղելու, որ սադրանքը փարուխի և մնացած ասկիային շրջանի մի շարք այլ գյուղերի հոգեբանական և ֆիզիկական ահաբեկման ենթարկման փորձեր է և հաստացի նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո աննախադեպ սրացումը և դա ինձ ելնելով պաշտպանական որոշակի մեխանիզմների ձևավորման փիլիսոփայության մեջ պետք է դարձնել տեղեկատվական ու քաղաքականությունը։ Այսպես հումորի մակարդակով եթե ասենք, պարտադիր չէ, որ բիզի վիճակ այնքան վատ լինի, որ նոր անցնես այդ քաղաքականության միջև, այսպես ինքը կարող է նաև կանխող գործիք լինել, ինքը կարող է նաև ի սկզբանե ավելի շուտ օգտագործման դեպքում ավելի էֆեկտիվ լինել, կարծում եմ, որ այսպիսի նյուանսներ կան։ Ընդհանուր առմամբ ես ողջունում եմ այսօր տեղեկատվական քաղաքականությունը, կարծում եմ, որ հետամուտ լինելու դեպքում այն իր արդյունքներն ու փոփոխները շատ շուտ կտա։ Պարոն Աղաբեկյան, չեմ կարող այս հարցը չտալ, շատ փորձագետների, վերլուծաբանների և պարզապես քաղաքացիների Հայաստանում բնակվող հայերի մոտ հարց է առաջանում. Երբ և ինչպես է առաջացել խզումը Երևան և Ստեփանակերտի մեջ, հույս ունեմ, որ դա պարզապես տպավորություն է, բայց հարց ուզում եմ շատ ուղիղ տալ. Արդյոք կա խզում Երևան և Ստեփանակերտի միջև, որովհետև Նիկոլ Փաշինյանի հնչեցրած հայտարարությունը կարծես անակնկալ էր նաև Ստեփանակերտի համար, այսինքն որևէ ներդաշնակում, որևէ զրույց, որպես այդպիսին մինչև այս ելույթը տեղի չեր ունեցել Փաշինյանի և Արայիկ Հարությունյանի միջև։ Տեղյակ էր արդյոք Արայիկ Հարությունյանը սրա մասին, թե բոլորի համար էր անակնկալ այս ելույթը։ Տեսեք, դուք սկզբից մի քանի հարցադրում արեցիք և ես իմ պատասխաններում հստակ էի, որ այն հարցերը, որոնք որ ինձ ուղղված, ես իրավասու չեմ պատասխանել և բարոյական տեսանկյունից էլ սխալ ուրիշի անգլից հարցադրմանը պատասխանել եմ։ Բնավ որևէ մեկի անունից կներեք, բնավ որևէ մեկի անունից չէ, ես զուտ տպավորության մասին եմ ասում, Հայաստանում կա հստակ տպավորություն, որ կա խզում, դուք այդ խզումը նկատում եք, թե ոչ։ Ես այդ հարցին պատասխանել եմ, հարցի երկրորդ մասի վերաբերյալ է, Արայիկ Հարությունյանի մասով երկրորդ հարցը, հաստատ դրա մասին է, Արայիկ Հարությունյան տեղյակ է, թե ոչ, այդ հարցադրման վերաբերվում, ինչ վերաբերվում է հասարակությանը հայաստանյան իշխանություն և արցախյան իշխանություն կազմման վերաբերյալ թեզերին, ապա կարծում եմ, որ անձեն աչքով էլ կարելի է տեսնել, որ ամենայն դեպս գործիքակազմի և հնարավորությունների մակարդակով Հայաստանի Հանրապետությունը, արցախյան Հանրապետությունը դեռևս մինչև օրս համագործակցային հարաբերությունների մեջ։ Հիմա չգիտեմ ինչքանով է ճիշտ է ամեն ինչ ասելը, թե չէ, բայց քանի որ դուք ասում եք հասարակության մեջ կա այդպիսի դիսկուրսը, երևի այդ դիսկուրսը փարատելու համար ստիպված եմ այդպիսի բան ասել, մենք չպիտի երբևիցե մոռանանք, որ Հայաստանի Արցախի Հանրապետության թիվ 1 անգերազանգորը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետությունը, և Հայաստանի Հանրապետությունը ունի իր պարտականությունները և այդ պարտականությունների համապատասխան իր գործառույթներն իրականացնում է։ Պիտի պարտադիր կերպով նշեն, որ ռազմական գործողությունից հետո այն ծավալները չինարական աշխատանքների, վերականգնողական աշխատանքների որևէ կերպ այդ ծավալները մինչև այսօր չեն փոխվել, ավելին իրենց սահմաններում ավելի են ծածկել։ Կա կոնկրետ դեպք, կա կոնկրետ հայտարարություն և կա այդ կոնկրետ հայտարարությանը, ոչ միայն այդ կոնկրետ հայտարարությանը, այդ համատեքստում կա ուղված արցախահայությանը, ուղված Թուրքի մեր հայրենակիցներին, ուղված Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը, ուղերդ ուղված ՀՀ ազգային ժողովին, միջալով կետնելով 22 թվականի անկախության հռչակագրում նշված գետը, այսինքն այստեղ Միսկի խմբի համանախագահներին կոնկրետ իրադարձություն կա, իրադրություն կա
պատկերացում կա արտահայտված տեսակետներ, դուք էլ եք այդ տեսակետները լսել, որ Արցախն ապագա կարող է ունենալ Ադրբեջանի կազմում, վստահ եմ, որ լսել եք այդպիսի տեսակետ, կա նշաձողի իջեցման մասին խոսակցություն ամենաբարձր մակարդակով, մենք մեր կարգին գծերը գծել ենք, ցույց եք տվել, թե ինչպիսի ճանապարհով ենք այլել, մնացածը արդեն, ինչպես դուք եք ասում, ընդամենը եզրակացություններ են, ընդամենը մի գուցե նաև ներքաղաքական կոնտեքստի մեջ են, ամեն ինչ էլ այդ մասով հնարավոր է։ Եվ եզրափակելով պարոն Աղաբեկյան, հնարավոր է արդյոք ամեն դեպքում են մարդիկ, ովքեր փորձում են լավատեսորեն ամեն ինչին վերաբերվել, հնարավոր է արդյոք, որ սա այո դիվանագիտական խաղ է եւ այն ամբողջությամբ համաձայնեցված է Երևանի եւ Ստեփանակերտի կողմից, սրանով կարծես բարձրացնելով Ստեփանակերտի սուբյեկտայնությունը, ցույց տալով, որ այո, Արցախը այնքան անկախ է, որ ինքնուրույն կարող է որոշել այդ նշաձողը կարող է բարձրանալ, թե չի կարող բարձրանալ կամ իջնել, չեմ կարող ասել։ Դուք այդ լավատեսությունը ունեք, արդյոք այս ամեն ինչի հիմքում գուցե ընկած է ֆանտաստիկ դիվանագիտական պարտիա, որի միջոցով մենք կարողանալու ենք մեր ցանկացած արդյունքին հասնել, թե ոչ։ Գիտեք, դուք այսօր երևի հարցերը կազմելուց հատուկ եք հարցերի բովանդակությունը մեծամասամբ պետք է զրել, որպեսզի ես իհարկե սա հումորով եմ ասում, տաշկանված լինեմ բոլոր արդյունքներով, որովհետև կոնկրետ նույնց եմ ասում, կա դեպքին պատասխան, ասել, որ ամեն ինչ վատ է, հանգույց վիճակում է և ավելին կարծում եմ, որ պետք է դասական քաղաքական գործիչներից մեկի նկատառումը հաշվի առնել, որ յուրաքանչյուր ճգնաժամ իր մեջ պարունակում է նաև նոր հնարավորություններ, եթե դուք այդ տեսանկյունից եք հարցադրումը անում, ես էլ այս տեսանկյունից եմ պատասխանում, որ այո, յուրաքանչյուր ճգնաժամ կարող է ունենալ նոր հնարավորություններ եւ ինչու՞ չէ նաեւ հնարավորություն խոշոր հաշվով այս ամեն ինչից շահած դրվելու, ավելին ես համոզված եմ, որ մենք շահած դրվելու, համոզված եմ, որ մեր ինքնորոշման իրավունքի իրացումը ի վերջո պսակվելու է հաջողությամբ և միջազգային իրավունքով հաստատված Արցախի և համաժողովրդական հանրակրի միջոցով ուղղակի կամ արտահայտության միջոցով ներկայացված որևէ կանոնադրության, որևէ կետի չհակասող և եռանախագահողների կողմից հաստատված Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը իրացվելու է, դա լինելու է աշխարհակաղակական հարմար իրավիճակում, թե լինելու է ինչ-որ պարտադրված ճգնաժամային իրավիճակից ելնելով, վստահ համոզված եղեք, որ դա լինելու է։ Պարոն Աղաբեկյան, շնորհակալ եմ շատ լավատեսական եզրահանգման համար, որովհետև իրապես հայրենիք սիրող բոլոր մարդկանց համար կարևոր է իմանալ, որ արցախայարի ոգին բարձր է և պայքարի տրամադրվածությունը չի մարում։ Շնորհակալ եմ շատ, որ կապ հաստատեցիք մեզ հետ, ես ուսամ դեռ հնարավորություն կունենանք զրուցել, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Ստեփանակերտ, զրուցում էինք Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Փաշինյանն իր վերջին ելույթում կոչ արեց դադարել խաբել ինքներս մեզ, գուցե սրանով Փաշինյանը ոչ միայն ընդգծեց Արցախի հարցերին վերաբերող տաբուների քանդման անհրաժեշտությունը, այլև մյուս ուղղություններով մոտեցումները փոխելու անհրաժեշտության մասին, որովհետև այդ մոտեցումների հարցում էական լուծումներն ու որոշումները կախված են նրանից, թե որքանով է հասարակությունը ախտորոշել այն ամենի, ինչ տեղի է ունեցել Հայաստանի ու Արցախի հետ անցնող ժամանակահատվածում և ինչ տեղի է ունեցել ընդհանրապես առաջին պատերազմից հետո։ Այդ ելույթով ապագան ավելի հստակ չդարձավ, այլ ընդհակառակը ծագեցին առավել խորքային հարցեր։ Այդ հարցերի շարքում է նաև այսպես կոչված հայ-թուրքական նորմալացման գործընթացը, որովհետև այն կարիք կա դիտարկել հենց արցախյան վերջին պատերազմի հետևանքների կոնտեքստում։ Խոշոր հաշվով Թուրքիան ևս
Արցախյան կոնֆլիկտը լուծված է համարում։ Դա է պատճառը, որ բանագենաց է նշանակում, պատրանք է կարծես ստեղծում, որ Անկարան ունի ցանկություն հարաբերություններ ձևավորել Երևանի հետ։ Սակայն քանի դեռ Անկարայում հասկանում են, որ պարբերական զիջումներով հնարավոր է ճնշում գործադրել, օրինակ, հասնելով Հայաստանի կողմից Արցախի կարգավիճակի շուրջ նշաձողի նվազեցմանը, ապա հնարավոր է նաև գուցե վերացնել թուրքերի համար գլխացավ անգամարվող ցեղասպանության օրակարգը։ Այն դարձնելով հարաբերությունների հարցում, իհարկե առևտրի առարկայի վերջով, հայ-թուրքական նորմալացման մասին խոսակցություններն արժանանում են հասարակական ամենատարբեր արձագանքների, ու քանի որ հայաստանյան հանրությունը ցավոք չունի առաջնորդության պետական ինստիտուտ, ամեն ինչ վերածվում է կամայական վերլուծությունների, որոնք հենված են առանձին քաղաքական ուժերի կամ անհատների քաղաքական ու արժեբանական պատկանելիության վրա։ Դրա հետևանքով էլ կորում է ռացիոնալիզմը, սթափ գնահատելու ունակությունը և առաջ են գալիս զուտ զգայական, զգացմունքային տրամադրություններ։ Այդ տրամադրություններին տուրք տալով էլ պետությունը սկսում է ուղղորդվել, կորցնելով հաշվարկելու ու պրագմատիկ որոշումներ կայացնելու իր մանդատը։ Մի դեպքում սա կարելի է անվանել ժողովրդավարություն, մյուս կողմից պոպուլիզմ, որից զուրկ չի եղել Հայաստան և ոչ մի իշխանություն և ընդդիմություն։ Վերջապես դա զարմանալի չէ, քանի որ հենց հանրային կարծիքի միջոցով է ձևավորվում քաղաքական ազդեցության մակարդակն ու պոտենցիալ ընտրողների քանակը։ Այս համատեքստում էլ դիտարկենք հայ-թուրքական այսպես կոչված նորմալացման գործընթացը։ Ինչպես կարող է իշխանությունը նորմալացնել հարաբերությունները մի ժողովրդի հետ, որին թշնամի է համարում, օրինակ, Հայաստանի Հանրապետության բնակչության 92%-ը ըստ վերջին սոցարձումների տվյալների։ Ելնելով այս տրամաբանությունից, Հայաստանը պիտի առհասարակ փակի թուրքերի հետ հաղորդակցվելու էջն ու մոռանա հարևանության մասին։ Բայց իշխանությունները համառեն ու մեկնաբանում են թուրքերի հետ հարաբերությունների նորմալացումը հավելյալ անվտանգային բարձիկների ձևավորման պրիզմայից։ Իշխանությունները պնդում են, որ Թուրքիայից եկող ռիսկերը կարելի է նվազեցնել, եթե հնարավոր դառնա հաղորդակցվել արևմտյան հարևանի հետ, ինչպես հասարակական, այնպես էլ մշակութային ու ինչն ամենակարևորն է, տնտեսական առումներով։ Այս մասին երեք ճեպազրույցում իշխանական ֆրակցիայի պատգամավոր Խաչատուր Սուկյասյանն է խոսել, անդրադառնալով հայ-թուրքական գործընթացներին։ Լսենք մի հատված։ Այն հարևանները, որոնց հետ չենք ունեցել առևտրաշրջանառություն, որոնց հետ չենք ունեցել ոչ մի հարաբերություն, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դա իրական դառնա, որովհետև երբ որ ես նայում եմ աշխարհում գտնվող պետությունները, որոնք որ իրենց հարևանների հետ ունեն բարեդրացական հարաբերություններ, ունեն առևտրաշրջանառություն, հարևանը հարևանի համախառը ներքին արդյունքի մեջ 5-ից մինչև 15% կազմում է, ունենում է առևտրի կամ վաճառքի կամ գնման հարաբերություն։ Դրանք այն զսպող գործիքներն են, որով երբ որ ուզում են կոնֆլիկտներ է առաջանում, այդ կոնֆլիկտները զսպում են, որովհետև իրենք հասկանում են, եթե այդ երկրի այդ կոնֆլիկտը ավելի խորանա, հնարավոր է իրենց տնտեսությունը մեծ վնասներ կրի։ Եվ դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք մեր հարևանների հետ ունենանք այն հարաբերությունը, որով մենք ապագայում ապահովելու ենք մեր Հայաստանի Հանրապետության հասարակության բարեկեցությունը։ Հասկանալի է, որ իշխող խմբակցության մեջ գերակա են հարաբերությունների նորմալացման միջոցով անվտանգության ապահովման թեզերը, ասել է, թե եթե Թուրքիան ու Ադրբեջանը չտեսնեն վտանգ Հայաստանից, այլ ընդհակառակը օգուտներ ակնկալեն հարաբերությունների ձևավորումից, հետևաբար դժվար է թե ռիսկեր տեսնեն, ինչը նշանակում է, որ պատերազմ կամ ցեղասպանություն դժվար իրականացնեն։ Բայց այս մեխանիզմը միշտ չէ, որ կարող է գործուն լինել, քանի որ հարևանի տնտեսական կյանքում իրապես լուրջ տեղ պիտի գրավես, որպեսզի վերջինս 1000 մտածի նոր վնասի քեզ։ Արդյոք նման ներուժ Հայաստանն ունի Թուրքիայի կամ Ադրբեջանի տնտեսության մեջ նման ազդեցիկ ներկայություն ապահովելու համար։ Եվ արդյոք Թուրքիայի ու Ադրբեջանի ռազմավարական նպատակները թույլ են տալու Հայաստանին առնվազն ձևավորել նման ազդեցություն իրենց երկրներում, զսպելով հավանական ռիսկերը։ Սա խնդրի մյուս կողմն է, ինչևէ, նախորդին հայտնի դարձավ, որ հայ-թուրքական նորմալացման գործընթացում հատուկ բանագենասներ Ռուբեն Ռուբինյանն ու Սերդար Քլեչը կհանդիպեն Կրկին, Վիեննայում։ Սակայն երբ և ինչ օրակարգով, այս մասին հայտնած Թուրքիայի արտգործնախարար Մևլյութ Չավուշօղլուն չի մանրամասնել։ Հանդիպմանն ընդառաջ ուշագրավ առաջարկ է հնչել Երևանից։ Երեկ Արմենպրեսին տված հարցազրույցում արտգործնախարարության խոսնակ
Վահան Հունանյանն է դիվանագիտական առաջարկը ղել Անկարային։ Հայաստանն առաջարկել է Թուրքիային բացել ցամաքային սահմանը դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար։ Սա տեղավորվում է Թուրքիայի հարաբերությունները երկկողմ ձևավորելու կոչերի տրամաբանության մեջ։ Չաուշօղլուն, ի դեպ, այս առիթով տված իր հարցազրույցում ասել էր մեջբերեմ. Մի կողմից ասում եք, թող հարաբերությունները կարգավորվեն ու սահմանները բացվեն, մյուս կողմից Թուրքիայում եւ Երևանում դեռ չեք համարձակվում հանդիպել։ Եթե չեք համարձակվում նույնիսկ սեփական երկրներում հանդիպելու, մյուս հարցերում ինչպես եք քայլեր անելու, նշել է Թուրքիայի արտգործնախարարը, ասելով, որ նույնիսկ պատրաստակամ են եղել առաջինը իրենք գալ Երևան։ Երևանն էլ կարծես ականջալուր է եղել Անկարայի այս կոչերին։ Ունանյանը երեկ տված իր հարցազրույցում ասել է, որ կարգավորման նախորդ փորձերի ժամանակ հանդիպումներ Հայաստանում եւ Թուրքիայում եղել են թե բանակցողների, թե նույնիսկ նախագահների մակարդակով, բայց դրանք արդյոք չեն տվել, ապա հավելել, մեջբերեմ Ունանյանի խոսքը. Կարևորը կարգավորման հասնելու քաղաքական կամքն է եւ հստակ առարկայական քայլերի գնալու պատրաստակամությունը։ Մենք ցուցաբերում ենք երկուսն էլ եւ նույնն ակնկալում ենք Թուրքիայից։ Եթե կամքը լինի, հանդիպումների վայրը կդառնա զուտ տեխնիկական հարց։ Ավելին, հատուկ ներկայացուցիչների Հայաստանում եւ Թուրքիայում հանդիպումներ ունենալու առաջարկը վկայում է, որ Թուրքիայի ընկալմամբ գործընթացն ամբողջությամբ երկկողմ բնույթ ունի։ Այս պարագայում տրամաբանական կլինի, որ Թուրքիայի ներկայացուցիչներից չլսենք գրեթե ամեն շաբաթյա հայտարարություններ այն մասին, թե իրենք գործընթացն առաջ են մղում Ադրբեջանի հետ համագործակցությամբ։ Մեջբերման ավարտ է ԱԳՆ խոսնակ Ունանյանի հարցազրույցից մի հատված էր Արմեն Պրեսի։ Փաստորեն հատուկ ներկայացուցիչների Հայաստանում եւ Թուրքիայում հանդիպումներ ունենալու առաջարկը վկայում է, որ Թուրքիայի ընկալմամբ գործընթացն ամբողջությամբ երկկողմ բնույթ ունի։ Դեպի տպավորություն կա, որ Անկարան ամեն հանդիպման ժամանակ ներդաշնակեցվում է Բաքվի հետ, ցուցադրելով լոյալությունը ադրբեջանցի գործընկերների նկատմամբ։ Սակայն այստեղ կա նաեւ երրորդ կողմը՝ Մոսկվան, որը ամեն կերպ փորձում է ներկայություն ապահովել Հայաստանի արևելքի եւ արևմուտքի հետ շփումների մեջ։ Այս պահին Կրեմլը ժամանակ ու հավելյալ ջանքեր չունի, որպեսզի համակարգի Հայաստանի, Անկարայի եւ Բաքվի հետ շփումները, իսկ Էրդողանն ու Ալիևը փաստորեն ամեն կերպ փորձում են սեղանի շուրջ Փաշինյանի հետ միայնակ մենալ։ Սա կարող է ինչպես դրական, այնպես էլ բացասական հետևանքներ ունենալ։ Միայնակ մենալու դեպքում ճնշումները կարող են հետևանքների հանգեցնել, մինչդեռ Կրեմլի ներկայությամբ դեռ հնարավոր կլինի ընդհանուր շահերի տիրույթում զսպել զրուցակիցներին։ Կարող է լինել նաև ընդհակառակը։ Մոսկվան կարող է բանակցությունների հունը տանել, ելնելով սեփական շահերից, հետևապես անտեսելով հայկական շահերը։ Բայց որն է ամենաարդյունավետ ճանապարհը Հայաստանի համար։ Արդյոք այս կերպ թուրքերն ու ադրբեջանցիները փորձում են ձերբազատվել Ռուսաստանի ազդեցությունից տարածաշրջանում, Կրեմլի ձեռքից խլելով անգամ բանակցություններին մասնակցելու գործիքը։ Դե նման գործողությունները վաղուց արդեն համաձայնեցված են Անկարա-Մոսկվա տիրույթում, եւ մենք խոշոր հաշվով միևնույնը գտնվում ենք զուտ կատարածուի կարգավիճակում։ Թեման կարևորը եւ քննարկելու եմ Ստամբուլի ժամանակ օրաթերթի խմբագիր մեր հայրենակից Արա Գոչունյանի հետ, որը այս պահին մեզ հետ ուղիղ կապի մեջ է։ Պարոն Գոչունյան, ողջույն։ Ողջույն ձեզ, բարի երեկո։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ մեզ հետ կապ եք հաստատել, պարոն Գոչունյան։ Նախ եւ առաջ գանք ամենակարևորին։ Թուրքիան ուզում է առհասարակ դուրս մղել Ռուսաստանից հայ-թուրքական նորմալացման բանակցությունների շրջանակից, թե ոչ։ Թուրքիային ինչ ձևաչափ է ամենահարմարը, որ կարողանա հայերի հետ նորմալացնի հարաբերությունները, երկկողմանի թե երկու։ Ո՞, գիտեք ոնց այս հայ-թուրքական հարաբերությունների բնականանացման վերջի փորձը, որը սկսեց եւ հաջորդող փուլերին արդեն Ուկրաինայի պատերազմը ձգեց, այդ երկու, ասենք, բաների փուլերի մեջ արդեն թուրք-ռուսական հարաբերությունների բնույթն էլ փոխվեց։ Թուրքիան անկախության սկիզբենի վեր Հայաստանի հետ հարաբերությունների բնականանացման հարցը երբեք, ուրեմն, 100%-ով Ռուսաստանից անկախ չի պատկերացնում։ Չի պատկերացնում նախ այն դրամաբանությամբ, որ Թուրքիա-Հայաստան սահմանին գանկնաձե, ուրեմն, Ռուսաստանի բանակը։ Մյուս կողմից, ուրեմն, Թուրքիայի խոսույթը, Թուրքիայի քաղաքականությունը այնպիսին է, որ
ասում է հայ-թուրքական հարաբերությունները որպես այդպիսին զուտ երկկողմանի դիրույթում չի պատկերացնում եւ դարաձաշրջանի մնացած գործընթացների հետ այսպես փոխլրացման կամ ներդաշնակության մեջ է պատկերացնում։ Բայց այս պահի դրությամբ ըստ երևույթին Թուրքիայի համար բավականին ձերնդու է Հայաստանի հետ մոտավոր անցյալի հետ համեմատած մի քիչ ավելի այսպես երկկողմանի, ասենք բանով, շեշտադրումով ընթանալ, այն իմաստով, որ այս պահին իրերը նոր դրվածք ունեն արդեն թե դարաձաշրջանում և թե միջազգային հարթության վրա, և որպես այդպիսին Ռուսաստանի ազդեցության կոդի կամ ազդեցության ոլորտ համարվող վայրերը, դարաձաշրջանները կամ ասենք դարակարծությունները, միջազգային խնդիրները բոլորը վերաբանացվում են։ Ուկրաինայի պատերազմից հետո Ռուսաստանը պիտի կարողանա նույն ազդեցության լծակները ունենալ, թե պիտի չկարողանա ունենալ։ Հետևաբար այս հարցումների պատասխանների մեջ է, որ աստիճանաբար պիտի բյուրեղանա մեր հարցադրման պատասխանը, բայց ըստ երևույթին Թուրքիան նախընտրում է ավելի այսպես իր գլխավորությամբ մի առանցք ստեղծել դարաձաշրջանում նոր դոմինացիայի վիճակը ստեղծելու համար, և դպավորությունը այն է, որ Ռուսաստանն էլ աչք է թարթում այդ իրավիճակին, մասնավորապես որ 3+3 ցեվաչափի մեջ մենք տեսնում ենք Ռուսաստանը որքան ուրեմն խրախուսական դեր ունի։ Հարցը հենց դրան էր վերաբերվելու. Արդյոք Անկարան ուզում է ազդեցության գոտի դարձնել Հայաստանը, որովհետև ներհայաստանյան տիրույթում ևս ամբողջ խոսակցությունը գնում է այն ուղղությամբ, որ մենք կամ լինելու ենք, օրինակ, Ռուսաստանի դաշնակիցը և ամբողջությամբ Ռուսաստանի կողմից կլանված, կամ եթե դա չլինի, մենք ամբողջությամբ կլանված ենք լինելու Թուրքիայի կողմից։ Արդյոք Թուրքիայի տարածաշրջանային և վերջնական նպատակը իրականում Հայաստանը ևս իր ազդեցության գոտի դարձնելն է։ Գիտեք ոնց, մենք 30 տարի է ի վեր Հայաստանի նորակույն անկախության այս շրջանին միշտ տեսնում ենք, որ Հայաստանը ուրեմն ինչ ազդեցության դակ պիտի լինի, ինչ բևերի, ինչ ջամբարի պիտի պատկանի և այդն և այդն, պիտի լինի արևմտամետ, պիտի լինի ռուսամետ, սատա և այդն, իսկ ընդհանրապես սա այն բահն է, որ Հայոց անկախ պետականությունը այս պահին, որ իրա լինելության մարտահրավերներն է դիմակրավում, իրա սահմանների անձերնմխելիությունը, իրա ինքնիշխանությունը, այս բոլորը այնպիսի իրավիճակի են հանգեցրած, որ պետք է մտածել ի վերջո, այսինքն հայամետ լինելու մասին։ Հայաստանի Հանրապետությունը պետք է այս պահին կենտրոնանա զուտ իր շահերի, իր երկարաժամկետ պետական շահերի մասին։ Եվ այստեղ Թուրքիայի հետ հարաբերությունները ունեն մի հետաքրքիր երեսակ, որը հետևյալն է։ Ուրեմն 3 տասնամյակի վեր Հայաստանի որդեգրած պետական քաղաքականությունը, ճիշտ է, որ որոշ փուլերի մեջ ապահովված է առավելություններ, ճիշտ է, որ որոշ փուլերի մեջ ուրեմն հայկական պետականության հզորացման ուրեմն նպաստած է, բայց վերջի աշխով մենք այսօր տեսնում ենք, որ Հայոց պետականությունը ինչ-որ ձևով ահավոր դակնաբետ դիմակրավում, լինելության գոյատևման դակնաբետ դիմակրավում։ Եվ սա այն բահն է, որ հայրենի պետականությունը պետք է փորձի այնպիսի բաներ, որոնք մինչև այսօր չեն փորձված։ Այսինքն Հայաստանը պետք է դարաձաշրջանում որպես գործոն իր ներկայությունը ամրապնդի։ Եվ դիվանագիտության, միջազգային հարաբերությունների դրամաբանության մեջ ըստ երևույթին այնպիսին է, որ դուք կարող եք գործոն դառնալ, դուք կարող եք հարաբերաբար ավելի ազդու դերակատար դառնալ այն աստիճանով, որքան որ ձեր շփումները դեսակավորություն են ներկայացնում կամ բարձում որպես այդպիսին։ Հիմա Հայաստանը աշխարհի, արտաքին աշխարհի բացվելու իմաստով ունի դժվարություններ։ Հայաստանը միայն 4 հարևան ունի արդեն, և 4 հարևաններից 2-ի հետ չի հարաբերվել, մյուս հարևանների նկատմամբ դատապարտվածության իրավիճակ է ստեղծած այս 30 տարի ի վեր, այս բանը արդեն տեսնում ենք։ Հետևաբար
Հայաստանը գործող իրադարձաշրջանը ներս ամրապնդվելու համար պետք է նոր հարաբերություններ մշակի, նոր հարաբերություններ, իր հարաբերությունները պետք է տեսակավորի, իր հարևանների հետ հարաբերությունների եւ համագործակցության որակը պետք է փոխի։ Հետեւաբար Թուրքիայի հետ հարաբերությունների բնականոնացման գործընթացը պետք է այս տեսանկյունից դիտարկվի, թե ոչ ճիշտ է, որ Հայաստանը Իրան ուրեմն ներուժով եւ իր այսօր դիմակրաված իրավիճակով ինչպես ուրիշ երկիրների հետ, օրինակ համար մենք կարող ենք հանգիստ ասել, որ 30 տարի ի վեր Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերություններն էլ որպես այդպեսին հավասարի հարաբերություններ չեն եղած, որովհետեւ Թուրքիայի բարականել այսօր ներողություն, որ ձեզ ընդդադում եմ, Թուրքիայի բարականել այսօր մենք պետք է ընկալենք այն տեսանկյունից, որ այս ցիկլից պետք է Հայաստանը դուրս բերել։ Հայաստանը կարող է այս ցիկլից դուրս գալ, երբ որ իր հարաբերությունները պիտի հաջողի տեսակավորել, զանազանել։ Ներողություն, որ ընդդադեր եմ, համեցեք։ Ես եմ ներողություն ուսնում, պարոն Գոչունյան, տեսեք, դուք ձեր խոսքի սկզբում խոսեցիք գոյաբանական խնդիրների մասին, պետականության պահպանման եւ այլն։ Խոսքի երկրորդ հատվածում ասացիք, որ կարիք կա հարաբերությունները ձևավորել եւ այո, դա կենսական անհրաժեշտություն է։ Բայց մեր հասարակության մեջ վստահ եմ, որ դուք շատ լավ պատկերացնում եք, կա երկու ծայրահեղ մոտեցում։ Մի կողմից մենք խոսում ենք գոյաբանության մասին, գոյաբանական պայքարի մասին, մյուս կողմից խոսում ենք այդ գոյաբանական պայքարի սպառնալիք ներկայացնող երկրների հետ հարաբերությունների ձևավորման մասին։ Ինչպես ենք մեկը մյուսի հետ կապում։ Եթե համարենք տեսականորեն, որ այս տարածաշրջանում Թուրքիա եւ Ադրբեջան չկա, Հայաստանը կունենար գոյաբանական պայքարի խնդիր, թե ոչ։ Եթե կա Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների բացակայության դեպքում, Հայաստանը կցեղասպանվի, թե ոչ։ Պարզապես կցանկանան, որ մենք մեր հասարակությանը հասանելի լեզվով բացատրենք, արդյոք ժամանակակից Թուրքիան պատրաստ է ցեղասպանել Հայաստանը, թե ոչ, եւ ինչ արդյունքներ է տալու այդ նորմալացման գործընթացը, որ մենք կապում ենք փոխադարձ հարաբերությունների միջոցով անվտանգային բարձիկներ ստեղծելու հետ։ Մենք ըստ երևույթին խնդիրը պետք է ակնկալենք հետևյալ ձևով։ Մենք խնդիրները պետք է դնենք հայկական առանցքով, որպեսզի կարողանանք չոր այդ մեր պետական շահը պատկերացնելով առաջ շարժվել։ Այսօր Հայաստանը, այսօր հայությունը մի անգամ եւս ցեղասպանվելու, ուրեմն այդ սխալը թույլգուտ է։ Մենք պետք է սկսենք նախ մենք մեզ նայելու, նախ մենք սեփական բնակարանի դրան առջև ավելելով պետք է սկսենք այս ամբողջ խոսակցությունը։ Հիմա դաշնակցային հարաբերություններ ունի Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի հետ։ Այո, շատ կարևոր են հայ-ռուսական հարաբերությունները, գալիլի չէ ստորակնահատել, բայց ամենաթեժ բահուն մեր հասարակությունը ինքը պետք է կնահատի, որ ամենաթեժ բահուն հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները ինչպես են փանած, ինչ ազդեցություն են ունեցած։ Երբ այսօր Հայաստանի Հանրապետության չեն խոսում Արցախի մասին, քանի որ ասում են, որ Արցախը ուրեմն բացառություն է կազմում Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանների իմաստով եւ այլն եւ այլն, երբ այսօր Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքները ներթափանցած են Ադրբեջանի ստորաբաժանումները, ինչ կարողանում են անել մեր ռազմավարական դաշնակիցները։ Մեր ռազմավարական դաշնակիցների վերահսկողության տակ, իրենց խաղաղապահների վերահսկողության տակ գտնված տարածքները ներս Ադրբեջանի ստորաբաժանումները ներխուժում են։ Ինչ հնարավոր է լինում անել։ Հայկական դիվանագիտությունը համառորեն պահանջում է, որ մարտի 23-ի Ելման Տիրկերին պետք է վերադառնա։ Եվ ուր ենք ասում, ինչ արդյունք ունենք։ Հետևաբար մենք չպետք է այն ծայրահեղության մեջ նայենք խնդրին, որ մենք նորից կարող ենք ցեղասպանվել եւ այլն եւ այլն։ Մենք արդեն 30 տարի է այն ինչը, որ խուսափում էինք, եւ վասն ինչի որ խուսափում էինք, արդեն այսօր տեսնում ենք, որ Հայաստանի դեսագետը չեն աշխատած այդ բոլորը։ 30 տարի է ի վեր, այսինքն չպետք է վիրավորական տվի, բոլոր երկիրները ունեն իրենց շահերը, ունեն իրենց ուրեմն հերահեր նպատակների պատկերացումները եւ այլն։ 30 տարի է ի վեր Հայաստանը նախընտրած է Թուրքիայի հետ խուսափել
Եվ այդ բանը ըստ երևույթին դեղավորված է այն դրամաբանության մեջ, որ Ռուսաստանը ուրեմն ռազմավարական թաշնագից է։ Թեգուզ այս 30 տարվա ճանապարհորդության սկիզբին ադի ուներ իր դրամաբանությունը, եւ հայկական pedagogan միտքը միշտ այնպես է դրամաբանել, որ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները գլինեն լարված, Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների մեջ միշտ գլինեն այսպես հագատիր իրավիճակներ, մրցակցություններ եւ այն։ Այո, այդ բոլորը կան, բայց մենք պետք է լավ հասկանանք, որ 44-օրյա պատերազմի նախորդող փուլին արդեն մեր պետականությունը, մեր դիվանագիտությունը, մեր պետական միտքը բաց է թողած այն երևույթը, որ ռուս-թուրքական հարաբերությունների որակը փոխված է։ Եվ այդ մենք չենք հաշվարկել, որ այդ փոփոխությունները ինչեր պիտի բերեին Հայաստանին, այդ փոփոխությունները ինչ բանի կարող էր հագեցնել Արցախի, ուրեմն դադի տեսակետը, Արցախի հիմնախնդրի տեսակետը։ Հիմա հետևաբար նոր շրջափուլ է, նոր շրջափուլը, եւ մենք այս նոր շրջափուլին մի նոր մոտեցում պետք է դրսեւորենք տարածաշրջանին ներս։ Մենք չենք կարող մեր անկախ ազատ պետականության աբական պատկերացնել նորից ցեղասպանվելու այդ ուրեմն բանի, ինչպես մնորոշել, չգիտեմ, այդ հոգեվիճակի մեզ բարդացրած դրամաբանությունով։ Այնպես չենք կարողանալ։ Մենք որքան որ հաշվարկում ենք, նորից կարող ենք ցեղասպանվել, արդեն այդ վտանգը մեր գլխից գաղված շատ ավելի մեծանում է։ Հետևաբար մենք այդ հայկական պետական միտքը ուրեմն պետք է դուրս բերել այդ շղթաներից, այդ բաներից։ Պետք է մենք պրագմատիկ շահերու տեսակետը տարածաշրջանում մեր ունեցած հնարավորությունների իրատես գնահատման հիման վրա ուրեմն հարաբերություններ կառուցենք։ Մնացյալը մինչև այսօր մեր ըրածով մենք գործնականորեն Արցախը գործընծրել ենք։ Հիմա մինչև այսօր մեր ըրածը, որ մենք շարունակենք, կարող է Հայաստանի Հանրապետության ուրիշ սպառնալիքներ լինեն։ Եվ այդ սպառնալիքները չեզոքացնելու, այդ սպառնալիքները հաղթահարելու տեսակետը մենք պետք է մտածենք մինչև այսօր չեղածի, չփորձվածի մասին ընելու, որն է այս պարակային ըստերեբույթին Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները որակը փոխելու մասին մտածել, ընդ որում այս ամբողջ իրավիճակի մեջ ըստ երևույթին Հայաստանը կարող է ըստ էության ունենալ հիմնական գարմիր կիցմը, որը վերաբերում է ուրեմն Սյունիքին, որը վերաբերում է այդ Զանգեզուրի միջանց սկսված խնդրին, որովհետեւ դարածաշրջանում, երբ որ ուրեմն հաղորդակցությունները աբաշիրչապակվեն, այդ նոր հաղորդակցության ուղիները որտեղից որ պիտի անցնեն, դվյալ պետության ինքնիշխանության եւ լիազորության տակն են։ Սա է, որ Հայաստանը միջին ուրեմն բանով, աբակայով վերստին գորձոնի պիտի վերածե տարածաշրջաններս իր ստեղծելիք համագործակցության հնարավորություններով։ Չի գիտեմ, դրսից նայած ըստ երևույթին այդպես է երևում։ Հոնգոչունյան, տեսեք, մենք խոսեցինք, որ 30 տարիների ընթացքում գործընթացներ չեն իրականացվել։ Իրականում կարելի է ամենաակտիվ գործընթացը վերհիշել ֆուտբոլային դիվանագիտության շրջանակում տեղի ունեցած Գյուլիև Սարգսյանի հանդիպումը Երևանում, երբ Թուրքիայի նախագահը եկավ, եւ սա որոշակիորեն փորձ էր նորմալացնելու հայ-թուրքական հարաբերությունները։ Հետո արձանագրությունների շրջանը, որին դեմ գնացին Հայաստանում որոշ քաղաքական ուժեր, բայց սա էլ տեղի չշարժվեց եւ տպավորություն ստեղծվեց, որ խոշոր հաշվով Թուրքիան եւս հայ-թուրքական հարաբերությունների նորմալացումը առանձնակի պետք չէ։ Հարցս դրան է վերաբերվելու։ Ես վստահ եմ, որ դուք թուրքական էլիտաների ամենօրյա, այսպես ասենք, տված ինֆորմացիան վերլուծում եք եւ ավելի խորքային եք պատկերացնում, թե ինչ են տեսնում եւ ինչ տեսլական ունեն թուրքական էլիտաները։ Արդյոք Թուրքիային առհասարակ անհրաժեշտ է նորմալացնել հարաբերությունները Հայաստանի հետ, ինչ ակնկալիքներ ունեն իրենք այդ նորմալացումից, եւ արդյոք ցեղասպանության պահանջատիրությունը կարող է դառնալ Թուրքիայի համար Հայաստանի հետ նորմալացման գործընթացում առևտրի առարկա, թե ոչ։ Գիտեք, հետևյալն է, նախ 30 տարիների գդրվածում, թե մի հատ շապոպ այսպես բան անենք, նորից դիդարկենք, Հայաստանի Հանրապետության բոլոր ղեկավարները ազատության իրենց իշխանության շրջանին փորձել են Թուրքիայի հետ հարաբերությունները բնականանացնել։ Դե նախագահ Լևոն Դերբեդյանի իշխանության դարիներին բարձ է, որ Լևոն Դերբեդյանը եղած էր Հայաստանի այն
եկավ, որ բաց է իպած, այսպես քաղաքական գանքեր արտահայտած և բաց ուղերձով հասարակության դիմում էր, ասելով, որ այսինքն հարևանների հետ նորմալ հարաբերություններ ունենալը ձևով ազգային անվտանգության հիմնարշակ է եւ այլն եւ այլն։ Եվ նախ Լևոն Դերբետոսյանի իշխանության տարիներին Հայաստանի արտաքին քաղաքականության օրագարկին վրա պաշտոնապես չէր ընդգծեցվածության հարցը։ Եվ հիմնական նորությունը ուրեմն 98-ի իշխանապողոտենն վերջ եղավ, որ նախ Ռոբերտ Քոչարյանը ուրեմն նախընտրեց Հայաստանի արտաքին քաղաքականության վրա պաշտոնապես ներառնել ցեղասպանության խնդիրը։ Եվ ավելի վերջ այնպես շարունակվեցավ։ Ուրեմն նախագահ Սերժ Սարգսյանի օրով հայ-թուրքական հարաբերությունների բնականոնացման գործընթացը իսկապես նոր հարթության եղավ։ Նոր հարթության վրա եղավ այն իմաստով, որ ուրեմն Լևոն Դերբեդոսյանի կուրսից Ռոբերտ Քոչարյանի կուրսը Թուրքիայի աչքին մի այսպես չափազանց զայրահեղության վիճակ էր, եւ նրանից հետո Սերժ Սարգսյանը ըստ երևույթին մի քիչ ավելի օպտիմալ վիճակի բերավ Երևանի արտաքին քաղաքականությունը, ընդ որում Քոչարյանի իշխանության դարիներին էլ արտգործնախարարների մագարտակով երկու պետությունների միջև շփումները, գաբերը շարունակվում էին ամենայտեղս, բայց գլխավոր թեմքերի բարակային մեզ էլ չէր ստացված բացառությամբ նախագահ Դեմիրելի եւ նախագահ Քոչարյանի Յալտայի եւ Իստանբուլի անդիպումները, բայց նախագահ Սերժ Սարգսյանի օրով Սևի վրա սպիտակով երկու պետությունները ստորագրություն տիրեն մի փաստաթուղթ դիտակ, եւ մեր խոսակցության այս բանին տեսակետը հիմիկվա ուրեմն առաջնահերթության տեսակետը Ցյուրիխյան արձանագրությունները, չնայած գյանքի չգոչվեցան, չնայած ձախողվեցան որպես այդպիսին, բայց մեզ ցույց տվին մի շատ էական երևս այդ ժամանակ։ Ինչ էր այդ էական բանը? Հայ-թուրքական հարաբերությունները, որովհետև Երևանը միշտ ասում էր, որ մենք պատկերացնում ենք զուտ երկկողմանի, Թուրքիան միշտ ասում էր, որ մենք պայմանավորվում Ադրբեջանի հետ։ Եթե Ցյուրիխյան արձանագրություններից հետո արդեն բացավ, որ խորքում երկու երկիրները պիտի կարողանան ինչ որ ցեղասպանության խնդրին գաբակցությամբ լուծում գտնելու, թեկուզ միջանկյալ լուծում գտնելու հնարավորություն ունենալ, որովհետև Ցյուրիխյան արձանագրությունների մեջ ցեղասպանության հարցի վերաբերյալ երկու կողմերի տեսակետը ընդունելի բանացեվումներ գտնված էին։ Եվ միշտ ասում էր, որ առանց պայմանների, այո, առանց նախապայմանների, բայց մենք արդեն Ցյուրիխյան արձանագրություններով տեսանք, որ թուրքական հարաբերությունների բնականոնացումը խոչընդոտող, գանխարկիլող հիմնական գործոնը Լեռնային Ղարաբաղի հագամարտությունն էր։ Արցախի հիմնախնդիրն էր, որ այդ ուրեմն բնականոնացումը ամեր, եւ այդ բնականոնացումը արգելափակելու բանի մեջ ֆոնին վրա Թուրքիան նաեւ առաջ էր քշում ցեղասպանության հարցի վերաբերյալ իր ազգայնությունները, այի թեզերը միջազգային ուրեմն բեմահարթակի վրա Անկարայի հետապնդած նպատակները, որոնք ցանկացած ուրեմն ազգային շահերի տեսակետը հասկանալի երևույթներ են։ Եվ մենք երբ աչքը ցոլացնում ենք այսօրվա վիճակի վրա, ինչ ենք տեսնում։ Այո, այսօր Թուրքիան ուզում է և կամ ավելի քան երբեք քաղաքական գամք է դրսևորում հարաբերությունները բնականոնացնելու համար, որովհետև այդ հիմնական խոչընդոտը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը այսօր այնպես իրագործի հասած Թուրքիայի եւ Ադրբեջանի պատկերացումների հետ լրիվ համընկնում է։ Լրիվ համ այսօրվա վիճակը, եթե ոչ մի բան էլ ավելի, որպես այդպես։ Հիմա այս սիրճանին քերազանց կորձում է Ադրբեջանի եւ Թուրքիայի տանդեմը։ Բայց մենք պետք է հասկանանք, որ հարաբերապողին Թուրքիայի եւ Ադրբեջանի առաջնահերթությունների մեջ կարող են դարբերություններ լինել։ Սա չի նշանակում, որ Անկարայի եւ Բաքու կարող են մեծ այսպես դակնապներ առաջանալ եւ այլն եւ այլն, բայց Ադրբեջան ըստ էության շատ ավելի Հայաստանի հետ ուրեմն ողմանի հարթությամբ ընկալում է այս քաղաքական համաձայնագիր վայրին եւ այլն, իսկ Թուրքիան Հայաստանի հետ հարաբերությունները բնականոնացնել է բացարձակապես երկկողմանիով չի սահմանապակում, որովհետեւ Անկարա այսօր հաջողած է միջազգային բեմահարթակի վրա
ձեր լծակները բազմապատկել, հասցնել արավելակույնին եւ հիմա այդ բոլորը ավելի բանանելու, բարձրացնելու, տարածելու ձգտման մեջ է։ Սա նշանակում է, որ միջական հարևանությամբ դարաձաշրջանի, որը հարավային Կովկասն է, Թուրքիա իմաստ չունի, որ հանդուրժի իր հարևաններից մեկի հետ լրիվ չի շփվի, որովհետեւ եթե բացվի հայ-թուրքական հարաբերություն, հայ-թուրքական սահմանը, դա պիտի նշանակե, որ Թուրքիայի համար մեծ հնարավորություն պիտի ստեղծվի դեպի կենտրոնական Ասիա մի մեծ լրացուցիչ ոստում կատարելու։ Նախագահ Էրդողան հաջող հայտարարելու չանին, որ Թուրքիա դեսանելի աբակային ձգտում է աշխարհի ամենամեծ տրանսիտ կենտրոններից մեկը դառնալու, աշխարհի, այսինքն փոխադրաբաների, աբրանկաշրջանառությունների, հաղորդակցությունների կամ հանգույցներից մեկը դառնալու։ Թուրքիան այս ուղղությամբ մեծ ներդրումներ է անում, բադահական չէ, որ օդանավակայաններ են կառուցվում, ամեն ինչը ստրուկտուրան պատրաստվում է։ Հետևաբար հայ-թուրքական հարաբերությունների բնականացումը այս պահի թրությամբ Անկարայի դեսագիտը ուրիշ ոլորտների մեջ էլ նպաստավոր հորիզոններ կարող է փանալ։ Եվ եթե Հայաստան, կարողանա առարգայականորեն իր խնդիրները դնել եւ կարողանա առարգայականորեն պատկերացնել նաեւ, որ Անկարան ինչ է ակնկալում այս փուլին, եւ եթե մի հնարավոր լինի գտնել, այդ պարակային Երևան կարող է նաեւ բոլորովին անակնկալ, թեկուզ մի նոր գլիմա ունենալ եւ կամ այսպես ներկործելու հնարավորություն ունենալ նաեւ Ադրբեջանի հետ իր հարաբերությունների կամպյունների մեջ։ Շատ բարձր բանգոլչյան, հնարավորությունները չեն բացառվում, պաստորը։ Ես անչափ շնորհակալ եմ ձեր բոլոր դիտարկումների համար, դա ցավոք սրտի ժամանակը մեզ թույլ չի տալիս ավելի երկար զրուցել, բայց ես հույս ունեմ, որ մեկ դեռ հնարավորություն կունենանք ավելի երկար զրույց ունենալ եթերում, պարոն Գոգչյան։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Թուրքիա, զրուցում էինք Ստամբուլի ժամանակ օրաթերթի խմբագիր մեր հայրենակից Արա Գոչունյանի հետ։ Ոչ պակաս կարևոր համագործակցության այլ թեմայի եւս այս թողարկման ընթացքում քննարկելու ենք, բայց մինչև մեր արտաքին հարաբերությունների դիվերսիֆիկացիայի բուն թեմային անցնելը, նախ գանք ուկրաինական ֆրոնտից։ Ուկրաինական պատերազմի ընթացքում Կիևը գործի դրեց հնարավոր բոլոր գործիքները ռուսներին իր տարածքում հակազդելու ու միջազգային ամբողջ հանրույթը կոնսոլիդացնելու համար։ Մարտի դաշտ նետվեցին ինչպես ռազմական, այնպես էլ տնտեսական, հասարակական, տեղեկատվական ու դաշնակցային ճնշման անգամ անհնարին մեթոդները։ Սակայն էականը դարձավ Ուկրաինայի անվտանգության երաշխիքների ապահովման գլոբալ մարտահրավերը, որի շրջանակներում Ուկրաինան մեկնարկեց դաշնակիցների հավաքագրման համաշխարհային գործընթացը։ Զելենսկին մի շարք դերությունների, այդ թվում նաև Թուրքիայի, առաջարկեց դառնալ Ուկրաինայի եւ ուկրաինացիների անվտանգության երաշխավորն դեմ ռուսական ագրեսիայի։ Կոալիցիան, որը պիտի ձևավորվեր, իհարկե դեռ իրողություն չի դարձել, բայց Կիևն ամենօրյա դիվանագիտական բանակցությունների միջոցով իր ռազմաքաղաքական համագործակցության դաշտ է բերում, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այնպես էլ Ֆրանսիային, Մեծ Բրիտանիային, Գերմանիային եւ անգամ Չինաստանին ու Հնդկաստանին։ Նման քայլի Ուկրաինան դիմում է, քանի որ ստիպված է մարտնչել իրենից անհամեմատ ավելի ուժեղ մրցակցի հետ, ուժեղ ինչպես դեմոգրաֆիայի, այնպես էլ տնտեսության ու տարածության հնարավորությունների ու միջոցների տեսանկյունից։ Հայաստանը խոշոր հաշվով ևս գրեթե նույնական վիճակում է հայտնվել։ Մեր միակ ու ամենժամյա գործն է դարձնել անվտանգության ներկրումը Հայաստան առանցքային, եւ քանի որ այս հարցում մեզ 100% չի կարողանում զորավիք լինել մեր ռազմավարական դաշնակիցը, ցավոք, տպավորություն է, որ այժմ Հայաստանը գտնվում է ռազմաքաղաքական դիվերսիֆիկացիայի փուլում, կամ դրա պահանջի փուլում առնվազն։ Այս համատեքստում ուշագրավեր մի հանդիպում, որ տեղի ունեցավ Հայաստանի պաշտպանության նախարարությունում, Պապիկյանը հանդիպեց Հայաստանում Հնդկաստանի դեսպան Կիշան Դան Դևալին, նրա հետ քննարկեց պաշտպանական ոլորտում հայ-հնդկական հարաբերությունն ու դրա հեռանկարը։ Պաշտոնական հաղորդագրությունը, ասում եմ, մեջբերեմ մի հատված, կողմերը շեշտադրել են ռազմաքաղաքական խորհրդատվությունների բարձր մակարդակով փոխայցելությունների, ինչպես նաև Հայաստանի եւ Հնդկաստանի պաշտպանության նախարարների միջև ռազմական համագործակցության մասին համաձայնագրի ստորագրման կարևորությունը։ Աներկբա է, որ մերօրյա աշխարհում Հնդկաստանը դարձել է առանցքային աշխարհակաղակական խաղացող, ելնելով արագ զարգացող
տնտեսության ու անդադար աճող բնակչության թվից, որնի դեպ այս պահին ամենաշատն է ողջ աշխարհում։ Հնդիկները չինացիներին անցել են բնակչության թվականակով։ Հնդիկներն այժմ գերում են գրեթե նույն ճանապարհով, ինչ Չինաստանը։ Վերջինները զարգացնում են իրենց արտադրական հզորությունները, զուգընթաց ճանապարհներ փնտրելով դեպի հիմնական համաշխարհային շուկաներ։ Չինական ձեռքբերումներին հասնելու համար դեռ շատ ճանապարհ կա անցնելու, սակայն Հնդկաստանն անշեղորեն գնում է այդ ճանապարհով։ Այսպես դեռևս նախորդ տարի մի պատմական այդ ստեղի ունեցավ Հայաստան։ Արադ Միրզոյանը Երևանում հյուրընկալեց ըստ Հնդկաստանի արտգործնախարար Սուբրամանյամ Ջայնաշկարին։ Դուք կարող եք ձեր էկրաններին դիտել այդ պատմական այցի կադրերը, ինչպես է արտգործնախարարը գալիս Երևան, նրան իդեպ անձամբ դիմավորել էր Արադ Միրզոյանը, ինչ դիվանագիտական լեզվով կարծես առանձնահատուկ ուշադրության արժանի փաստ լինի։ Հնդկաստանի արտգործնախարարը ծաղիկներ այցի ընթացքում խոնարհեց ինչպես ծիծեռնակաբերդում, այնպես էլ Գանդիի հեղափոխությունից հետո տեղադրված արձանի մոտ։ Բայց սրանք պարզապես մանրուքներ են, առանցքայինը իհարկե հեռանկարն է, որ կա հայ-հնդկական հարաբերություններում։ Հնդկաստանի դերակատարում նեական հավասարակշռող գործոններից է թե մեծ մերձավոր արևելյան, թե այդ ռեգիոնի ավազանում ընդգրկված Կովկասի համար։ Այդ իմաստով Հայաստանի համար հույժ կարևոր է Հնդկաստանի բալանսավորված քաղաքականությունը մեր տարածաշրջանում։ Հնդկաստանը կարող է դառնալ արժանի գործընկեր, հաշվի առնելով ինչպես հայ-հնդկական պատմական մշակութային կապն ու հայերի կողմից Հնդկաստանում թողնված աննկարագրելի մշակութային և նյութական ժառանգությունը, այնպես էլ դիվանագիտական բաղադրիչը։ Հայտնի է, որ Պակիստանն ու Հնդկաստանը գտնվում են պերմանենտ լարվածության մեջ, իսկ Պակիստանը ի դեպ միակ երկիրն է աշխարհում, որ չի ճանաչել Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն և ունի սերտ դաշնակցային հարաբերություններ Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Այս ամենը նկատի առնելով, հայերը իհարկե ոչ առանց ռուսների մասնակցության կարող են Դելիի հետ ձևավորել յուրահատուկ հարաբերություններ, որոնք հիմնված են փոխադարձ հարգանքի ու վստահության վրա։ Ի վերջո, Հայաստանում կա հնդկական ուսանողության մի զգալի ներկայություն, որոնք արդեն վաղուց ինտեգրվել են մեր հասարակությանը։ Շատերը դարձել են հայոց լեզվի կրող, անգամ որոշում են կայացրել մնալ Հայաստանում ու կենսագործել այստեղ։ Տարօրինակ չթվա, բայց հնդիկ ուսանողների Հայաստանի բուհերում սովորելը խրախուսվում է պաշտոնական Դելիի կողմից։ Բազմաթիվ հնդիկներ Հայաստան են ուղարկում սովորելու հենց պետության հաշվին, և սա ևս դիվանագիտական ու քաղաքական լեզվով ազդակ է, որ Հնդկաստանն ունի հետաքրքրություններ Հայաստանում ու դրանք պետք է փորձել կապիտալիզացնել։ Սակայն դանդաղկոտությունն ու անհամարձակությունը կարող են հանգեցնել Դելիից ուղարկված մեսիջներին անհամարժեք պատասխանի, քանի որ Ադրբեջանն այս առումով տեսնում է հստակ ռիսկեր։ Հայտարվել էր, որ Դելին ցանկություն ունի խոշոր ներդրում իրականացնել Պարսից ծոց Իրան-Հայաստան-Վրաստան սև ծով ծավալուն միջանցքի վրա, որը պիտի դառնար հնդիկների յուրօրինակ մետաքսի ճանապարհ։ Այս ազդակներից հետո Բաքուն շտապեց բանակցությունների համոզելու շահագրգիռ կողմերին, այդ թվում Հնդկաստանին ու Իրանին, որ Ադրբեջանն անհամեմատ ավելի վստահելի ու լավ գործընկեր է, քան Հայաստանը, և ճանապարհը պետք է անցկացնել ոչ թե մեր երկրով, այլ Ադրբեջանով, և հենց այստեղ է, որ մեր պասիվ աշխատանքը կարող է հանգեցնել անցանկալի արդյունքների։ Հետևապես, Հնդկաստանը պետք է դառնա Հայաստանի արտաքին քաղաքական ուղղությունների մեջ առաջնահերթություններից մեկը, և փոխադարձ այցերն ու ակտիվ շփումները միմիայն նպաստելու են երկկողմ համագործակցությանը և առևտրաշրջանառության աճին, որն ի դեպ երկուստեք չի հասնում անգամ $200 միլիոն տարեկան։ Այսպես, ինչ շանսեր ունենք Դելիի հետ ձևավորել հատուկ հարաբերություններ, ունի արդյոք Հնդկաստանը հետաքրքրություն մեր երկրի նկատմամբ, թե տարածաշրջանում մեր հարցերին լուծումներ տալու համար Դելին ստիպված է շփվել Մոսկվայի հետ։ Քննարկելու ենք Արաբագետ Արևելագիտության ինստիտուտի միջազգային հարաբերությունների բաժնի ղեկավար Արաքս Փաշայանի հետ, նա այս պահին մեզ հետ հեռախոսազանգով է միացել։ Տիկին Փաշայան, ողջույն։ Բարև ձեզ։ Ես շնորհակալ եմ անչափ, որ հնարավորություն գտաք և կապ հաստատեցիք մեզ հետ։ Կարևոր հանդիպում տեղի ունեցավ Պաշտպանության նախարարությունում, դեսպանին էր ընդունել Պապիկյանը Հնդկաստանի, և փաստորեն փոխադարձ այցերի և ռազմական որոշակի փոխգործակցության թեմաներ են քննարկվել։ Արդյոք սա կարելի է դրական ազդակ համարել, թե սա միջին վիճակագրական հերթական ընդունելություն էր Պապիկյանի կողմից հերթական դեսպանի, ինչ եք կարծում։
Գիտեք, ամեն ինչ կախված է մեզանից, ամեն ինչ կախված է Հայաստանից, և եթե մենք փորձենք նախաձեռնողական լինել արտաքին քաղաքականության մեջ, հետևողական լինել, ու մենք հետևողականորեն շարժվենք մեր առաջ դրած խնդիրների, նպատանքների, նույնիսկ երազանքների հետևից, ես կարծում եմ, որ մենք ուրեմն կհաջողենք։ Մեր ձախողումները, անհաջողությունները, ես կարծում եմ, որ շատ դեպքերում հենց կապված են մեր պասիվության հետ, կապված են, այսինքն, հետևողական չգնալու երազանքների հետևից այդ իրողությունների հետ, և այդ առումով ուզում եմ կարևորել Հնդկաստանի հետ հարաբերությունները, և չափազանցրած չեմ լինի, նույնիսկ եթե ասեմ, որ Հնդկաստանը կարող է դառնալ Հայաստանի բնական դաշնակիցը, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հնդկաստանի հետ Հայաստանն ունի քաղաքական երկխոսության բավական բարձր մակարդակ և համագործակցության մեծ ներուժ, և ինչ որ իմաստով նաև չօգտագործված ներուժ, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ 44-օրյա պատերազմի շրջանում Հնդկաստանը բավական շահեկանորեն համագործակցել է Հայաստանի հետ, և կարելի ասել, որ հանդես է բերում հետաքրություն Հայաստանի նկատմամբ, դելին և Հայաստանը կարող են դառնալ հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքի անդամներ, պլյուս դրան, որ բազմաթիվ ոլորտներում, գիտատեխնիկական, կրթական, ճարտարագիտական, մեքենաշինության, բարձր տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, առողջապահության, դեղագործության, զբոսաշրջության և այլն այդ ոլորտներում այլևս կա փորձառություն համագործակցության, և կա նաև այդ ոլորտներում համագործակցությունը սերտացնելու միտում, ես կարծում եմ, որ կան բոլոր հիմքերը Հնդկաստանի հետ բոլոր ուղություններով համագործակցելու, սակայն ինչ խոսք պաշտպանական ոլորտում, ռազմատեխնիկական ոլորտում համագործակցելը, ինչ խոսք ռազմավարական կարևոր նշանակություն ունի, և իսկապես շատ ոգևորիչ է, մանավանդ եթե հաշվի ենք առնում նաև Հայաստան, Հնդկաստան, պատմամշակութային, պատմական կարևոր կապերը, և նաև այն հանգամանքը, որ երկու ժողովրդներին միավորում են քաղաքական բազմաթիվ ընդհարություններ։ Կարող ենք արդյոք Հնդկաստան-Պակիստան հարաբերությունների կոնտեքստում ևս գնահատել Հայաստանի և Հնդկաստանի հարաբերությունների կարևորությունը? Ի վերջո, Պակիստանը, ինչպես արդեն նշեցի, միակ պետությունն էր, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն չի ընդունել, և ակտիվ համագործակցում է, ռազմական դաշնակից է հանդիսանում Ադրբեջանի և Թուրքիայի համար, բայց սա իհարկե չի խանգարում Ադրբեջանին փորձել մեզ դուրս հանել հայտնի այն միջանցքի ծրագրից, որը նախատեսվում է կառուցել Պարսից ծոցից Իրանով, նախնական շրջանում այն պլանավորված էր Հայաստանով, Վրաստանով, դեպի Սևծով և Եվրոպա, բայց այս պահին Ադրբեջանը փաստորեն ակտիվորեն համագործակցում է Հնդկաստանի հետ, համոզելու, որ այդ ճանապարհը ավելի արդյունավետ կլինի, եթե անցնի Ադրբեջանով։ Ինչ խաղակարտեր կան, ինչի վրա մենք կարող ենք խաղալ Հնդկաստանին մեր հետաքրքրությունների և մեր շահերի դաշտ բերելու համար։ Գիտեք, դրանք արտաքին քաղաքականության, այսպես ասենք, ճարտարապետները, իրենք պետք է ամեն ինչի լուծումներ տան, և մեր դիվանագիտությունը, այսինքն մեր արտաքին քաղաքականության պայցակարգը պետք է փորձի ուրեմն հիմք դառնալ Հայաստան-Հնդկաստան հարաբերություններում շահեկան համագործակցության, այսինքն Հայաստանը պիտի փորձի առաջ անցնել, Հայաստանը պիտի փորձի արդյունավետ գործիքակազմ մշակել Հնդկաստանի հետ հարաբերություններում, և ես միայն փորձագիտական մակարդակում կարող եմ անել դիտարկումներ, նաև նշել, որ միջազգային հարաբերությունների ուրեմն նոր որակի և նոր աշխարհակարգի ձևավորման համատեքստում, ինչը մենք այսօր տեսնում ենք լուսվող հին աշխարհակարգի պենքի վրա, Հնդկաստանի դերը միանշանակ լինելու է շատ ազդեցիկ, Հնդկաստանը լինելու է ուրեմն նոր աշխարհակարգի ամենակարևոր դերակատարներից մեկը աշխարհակարգական և աշխարհատնտեսական առումով։ Իհարկե, ես կողմ եմ, որ Հայաստանը
հանրապետությունների հետ ունենակ այուն ուրեմն համագործակցություն եւ որի հիմքում ունկած լինի որշակի ռազմավարություն եւ որևէ երրորդ երկրի ուրեմն գործոնի հետ պայմանավորված չլինի։ Այսինքն մենք Հայաստան-Հնդկաստան հարաբերությունները զարգացնենք շատ դինամիկ ձևով, եւ այսինքն միայն դա պայմանավորել Պակիստանի հետ ունեցած ուրեմն հակասություններով, խնդիրներով եւ այլն սխալ է։ Իհարկե բոլոր գործոնները պիտի հաշվի առնել, բայց ունենալ հստակ ռազմավարություն եւ օգտագործել ուրեմն գործոնները շահեկանորեն, բայց իհարկե չհիմնվել մամաթ Հայաստան-Հնդկաստան հարաբերություններում, կարծում եմ սխալ է այուն ձևով հիմնվել Պակիստանի հետ Հայաստանի ունեցած ուրեմն հակասությունների հիմնի վրա։ Բազմաթիվ այլ գործոններ կան մեզ Հնդկաստանի հետ միավորով, թե արժեքային համակարգում, թե համագործակցության առումով, եւ մենք պետք է հենվենք դրանց վրա եւ նայենք եւ նաեւ ունենանք անհրաժեշտ գործիքակազմ, ուրեմն ամեն ինչ դնել գործողության մեջ եւ ունենալ հաջողություններ։ Եվ միայն նորից եմ ուզում ասել, որ միայն հետևողական աշխատանքի դեպքում, նախաձեռնողականության դեպքում մենք կարող ենք իսկապես հաջողել Հայաստան-Հնդկաստան համագործակցության առումով։ Պիկին Փաշան, անչափ շնորհակալ եմ ժամանակ գտնելու եւ մեզ հետ կապ հաստատելու համար։ Հույս ունեմ, երբ հնարավորություն ունենանք, կկարողանանք զրուցել արդեն տաղավարում եւ ավելի մանրակրկիտ ուսումնասիրել հայ-հնդկական հարաբերությունների հնարավորությունները։ Շնորհակալ եմ շատ, որ կապ հաստատեցիք մեզ։ Ես հիշեցնեմ հեռուստադիտողին, որ ուղիղ կապ էինք հաստատել Արաբագետ Արաբելագիտության ինստիտուտի միջազգային հարաբերությունների բաժնի ղեկավար Արաքս Փաշայանի հետ։ Այժմ ասենք առաջ եւ կարծես շարունակելով Տիկին Փաշայանի կողմից բարձրացված քաղաքակրթական թեման, փորձենք հասկանալ, թե ինչ քաղաքակրթական գուցե արժեբանական մարտահրավերների առաջ են կանգնած այս պահին։ Ժողովրդների համակեցությունը պայմանավորվում է կողմերի մշակութաբանական ու քաղաքակրթական պատկանելիությամբ։ Էթնիկ ու կրոնականից բացի երկու ժողովուրդներ նախ պիտի ունենան հասարակարգերի նույն պատկերացումներն ու անցյալի եւ ապագայի նկատմամբ գոնե մոտ վերաբերմունք։ Առնվազն տեսլական, թե ինչպես եւ ուր պիտի հասնեն, եթե որոշում են գոյակցել։ Մեր պատմության ընթացքում մենք մեր կենսական միջավայրը կիսել ենք բազմաթիվ ժողովուրդների հետ։ Մենք եկել ու գնացել են, իսկ մենք մնացել ենք։ Մենք ստիպված ենք եղել դիմանալ թաթար-մոնղոլներին, արաբներին ու պարսիկներին, բյուզանդացիներին ու հռոմեացիներին, ռուսներին ու թուրքերին, բարի ոչ այնքան դրական իմաստով։ Բայց ինչպես մեր պատմության բոլոր շրջաններում, հիմա եւս Հայաստանը փորձ է կատարվում բաժանել երկու մասի, եւ պատմական այս դիլեմայից ելնելով է, որ մենք դժվարությամբ ենք միաբանվում։ Մեր բաժանումների ամենաթարմ ու վերջին օրինակներից է արևելյան ու արևմտյան Հայաստանների տարանջատումը միմյանցից։ Սա խորը հետք թողեց մեր ժողովրդի կենսունակության բոլոր բաղադրիչներում։ Հիմա արևմտահայերը սփռված են ամբողջ աշխարհով մեկ, սակայն մինչև ցեղասպանությունն էլ արևելահայերի ու արևմտահայերի մեջ ահագին տարբերություններ կային։ Այդ տարբերությունները հնարավոր է եղել հասնել իշխող դասակարգերի ներգործության շնորհիվ։ Նրանք, որոնք մոտ էին Պոլսին, տարբեր պատկերացումներ ունեին, քան նրանք, որոնք մոտ էին Մոսկվային։ Մեր մեծ բաժանումը տեղի ունեցավ անգամ եկեղեցիներում։ Այնքան կտրուկ էր գիլյոտինը, որ կտրեց բոլոր թելերն ու տարավ 1.5 միլիոն կյանք։ Մեր աչքի առաջ տեղի ունենում Մեգդարյա վաղեմության բաժանման ավելի փոքր մոդելը Հայաստանի ու Արցախի միջև։ Կրկին արևելքի ու արևմուտքի միջև պառակտվելու տրամաբանությամբ կիսվում ենք։ Մի կողմը գնում է Կոստանդնուպոլիս, մյուս կողմը Մոսկվա, եթե այդպես կարող ենք պատկերավոր ներկայացնել։ Ու այս բոլոր հարյուրամյակների ընթացքում մենք այդպես էլ չկարողացանք գտնել առանցքը, ոսկե միջինը, մեր սեփականը, ուրույնը, միայն հայկականը։ Ինչ բարքեր կան այնտեղ, որտեղ մեզ չեն ցեղասպանել։ Սպասում են մեզ արդյոք Ռուսաստանում, և կարող ենք մենք ԽՍՀՄ տարիների պես նույնպիսի արժեքավոր լինել մարդկային ռեսուրսի ու մտքի գերակայության առումով Ռուսաստանի համար։ Քննարկելու ենք ռուս քաղաքագետ Գրիգորի Յուզինի հետ, նա այս պահին մեզ հետ ուղիղ կապ է հաստատել։ Գոսպոդին Յուզին, վի նас վյազի։ Здравствуйте.
Огромное вам спасибо за то, что смогли присоединиться к нам. Если вы не против, можно я буду обращаться к вам по имени? Конечно. Кривий, мы можем говорить о нынешней ситуации в мире, мы можем пообщаться на тему того, что происходит сейчас в России, как люди реагируют на политику руководителей страны. Но всегда, в любом вопросе, важно понять, с чего все началось. Как и когда Россия достигла такой точки войны с братской страной. Что могло реально, скажем, принудить нынешнее правительство России силой забрать страну, с которой у России есть, скажем так, генетические связи, общие корни, общее наследие и почти идентичный менталитет? Вы задаете правильный и тяжелый вопрос, но этот вопрос лучше задавать российскому руководству, про которое вы говорите. Я считаю, что то, что оно делает, это преступление против страны, именно по тем причинам, о которых вы говорите. Недопустимо. Ну, война вообще является крайним средством, но война с ближайшим соседом недопустима никогда. Если ты приходишь к выводу, что тебе нужно воевать с ближайшим соседом, значит, подумай еще раз, что ты сделал не так. В случае с Россией нужно подумать о том, как возникло такое руководство, которое приходит к таким сумасшедшим решениям. Поэтому, мне кажется, этот вопрос не ко мне. Я могу только, наверное, на одну вещь указать. На ощущение глубокой обиды, которое предсказуемым образом возникает в больших империях в ситуации их распада. И такое бывает. Потом с этой обидой можно работать по-разному, но Владимир Путин не только с ней не хотел работать, он растравил в россиянах чувство глубокой обиды за неудачу в холодной войне и растравил чудовищные реваншистские настроения, которые опрокинулись, они устремлены на весь мир, но в данном случае они опрокинулись на Украину. И я знаю, что в Армении есть часть людей, которые тоже тоскуют по Советскому Союзу, как по большой стране. И, наверное, мы можем понять, что вот желание куда-то вернуться назад, а если кто-то не хочет возвращаться назад, то сила его заставить туда вернуться, это, такой попытка вернуть нас всех в прошлое. То есть, в этом смысле, это война прошлого против будущего. Вот в контексте войны, украинской войны, можно ли утверждать, что западные страны сделали абсолютно все, чтобы создать на территории Украины силы, которые ни в коем случае не смогут сотрудничать кремлевской властью? Стала ли Украина, по-вашему, своеобразным инструментом в руках западного мира против России? Я думаю, что такая постановка вопроса исключает самое главное, что о чем надо говорить. Это исключает самую большую страну в Европе с более чем 40-миллионным населением. Эта страна называется Украина. Эта страна сама разберется, какой путь ей выбирать. Это суверенное государство, украинцы – суверенный народ, который сам разберется со своей дорогой. Если Россия хочет, чтобы эта дорога была ближе к России, если Россия хочет сотрудничества, если Россия хочет дружбы, кооперации, значит, нужно убеждать украинцев, значит, нужно предлагать им что-то, что сделало бы нас привлекательными для них. К сожалению, нынешнее российское руководство не только не предлагает ничего, но считает, что с соседями, неважно, Украина это или еще какая-нибудь другая страна, нужно разговаривать силой, бомбами, танками. И, разумеется, это приведет только к одному результату. Это приведет к отторжению на десятилетия, если не на века. Нужно убеждать, а не убивать, получается. Многие до сих пор не понимают политику Российской Федерации. Россия самая огромная страна на планете. 17 миллионов квадратных километров, на которых живет не более 150 миллионов человек. Места и ресурсов как бы хватает всем. Россия в идеале могла иметь население порядка 500 миллионов человек. Внутри России достаточно серьезные социальные проблемы. Это одна из самых богатых стран, но у России такой же ВВП, скажем, как у Испании. Зачем Россия за всю свою историю всегда брала курс на расширение, не обращая внимания на свои собственные внутренние проблемы? Как вы думаете?
Я думаю, что там нужно все-таки отличать безумную политику текущего российского руководства, которое действительно не хочет обращать внимание на внутренние проблемы, и более того, все внутренние проблемы воспринимать как проблемы внешние. Потому что стоит только в России кому-то заикнуться о внутренних проблемах, в том числе о тех, о которых вы говорите, да, о проблемах развития территории, о проблемах децентрализации. В России ненавидят Москву, да, Россия гиперцентрализованная страна, Россия страна с гигантским уровнем неравенства, это страна с одним из самых высоких уровней неравенства вообще в мире. В России 1% населения владеет 60% ресурсов, а 10% владеет вообще почти всеми ресурсами в стране. Стоит только кому-нибудь обо всем этом заикнуться, как разговор начинает идти о том, что это все внешние силы вражеские, которые хотят создать для нас проблемы. Поэтому, да, это политика российского руководства, которое считает, что все проблемы из-за границы, а само оно безгрешно. Но я настаиваю на том, что это нужно отличать от России как страны. В истории России были очень-очень разные моменты, были очень разные ситуации. И история России знает примеры возникновения федераций, да, децентрализованных пространств. История России знает примеры, когда страна становилась привлекательной для соседей, и они хотели с ней сотрудничать, хотели быть с ней рядом. История России знает примеры республиканской жизни. История России знает очень много разного. Да, то, что мы видим сейчас, я считаю, ну, если вы меня спросите, я считаю, что это вообще самая безумная война в истории России. Она не только как бы никакой реальной объективной опасностью не обоснована, но еще и ведется против самого ближайшего соседа. Ну, бывает, что вот империи на стадии упадка начинают такие безумные войны в компульсивных таких припадках, попытках восстановить себя былых. Но это, конечно, не исчерпывает всю Россию. И давайте не будем сводить Россию к ее нынешнему руководству, которое, конечно, вредит интересам страны. Про руководство. Может, это из жанра фантастики. Но когда же Владимир Путин решит остановиться? Когда слово «достаточно» станет для Путина достигнутым? В конце концов, где Путин решил остановить границы? Где эти границы для Путина заканчиваются? Нигде. Вацлав Гавел когда-то говорил, что с Россией есть одна большая проблема. Она состоит в том, что Россия не знает, где она заканчивается. И вот это, на самом деле, серьезная беда. Потому что именно благодаря этому мы, в общем, имеем ту проблему, которую сейчас имеем. Мотивация Путина состоит в том, чтобы изменить глобальный порядок, силой взять территории, которые контролировал как минимум раньше советский проект. Я думаю, что это, в общем, только первая часть, то есть вернуть под свой контроль территории Варшавского пакта. И, в общем, тем самым изменить расклад сил на планете. Это такой мощный реваншистский проект с целью подорвать весь мировой порядок. Поэтому к этому наступлению на Украину стоит относиться, конечно, как к первому шагу в большом-большом проекте смены сил. Именно поэтому Путин готов рискнуть сейчас там, гневом со стороны западных стран, гневом со стороны многих своих соседей, потому что все это на самом деле для него пешки в большой игре, которую он затеял. Я бы призывал не относиться к этому как просто к наступлению на Украину, и, конечно, амбиции Путина Украины точно не ограничены. Что же касается Украины, то первой задачей для него является установление военного контроля над Украиной. Это значит, что Украина не может быть суверенной страной с точки зрения Путина. Она не имеет права решать свою собственную судьбу. Он должен получить над ней военный контроль. Как это будет называться? Будет это называться Украиной или какой-нибудь очередной Россией? Это вообще не так важно. Важно, что Путин должен контролировать военным путем решения, которые принимаются в Украине. Сейчас всему миру вообще трудно в контексте Украины, да, трудно рассчитать, чем, когда и как закончится война на Украине. Некоторые эксперты говорят, что Путин достигнет желаемого результата уже к 9 мая. Это станет символической победой, скажем так. Но символические победы не всегда желаемый результат. Сможет ли убедить Путин россиян, российский народ, что эта война была необходима, или же в российском обществе
в большинстве своем уже ясно осознают, что авантюра в Украине не привела ни к чему хорошему? Ну, тут много важных вопросов вы задаете. Ответ на первый вопрос. В принципе, среди большого числа россиян, конечно, есть такое невысказанное желание, чтобы Путин уже предъявил какую-нибудь победу и закончил все это. В этом смысле они будут готовы практически что угодно воспринять как победу. Однако, как я уже сказал, это не совпадает ни с желаниями самого Путина, ни с последствиями, которые это будет иметь. Потому что нужно понимать, что, ну, если там, не знаю, если предположить, я совершенно в этом не уверен, увидя как бы военную ситуацию, но если предположить, что Путин получает под контроль там Донецкой и Луганской области, то мы получаем ситуацию, в которой все вот российские элиты, которые чувствовали себя хозяевами по всему миру, со всеми своими яхтами, самолетами и так далее, они, значит, обменяли все это на что? На город Краматорск или на город Славянск. И все, они, в общем, получают, даже если там часть этих называемых санкций так или иначе снимаются, в любом случае Россия не может быть никаким долгосрочным партнером в энергетической сфере, ну, собственно, ни в какой. И поэтому этот сценарий, мне кажется, если может случиться, только очень промежуточный для того, чтобы перегруппироваться и начать новое наступление. Что касается второй части вашего вопроса, то, знаете, процесс, который происходит сегодня в России, настолько тревожный, что они едва ли не более тревожны, чем то, что происходит на территории Украины. В России плавно начинается террор. Люди очень сильно испуганы. Люди получают информацию о том, ну, как бы на работе у многих спрашивают, например, есть ли у них родственники в Украине. Это значит что? Это значит, что если ты говоришь «да», то ты тем самым становишься неблагонадежным и можешь быть подвергнут репрессиям. Если ты говоришь «нет», ты должен отказаться от своей родни. Люди перестают общаться действительно со своей родней в Украине. Люди получают требования открыто заявлять свою поддержку в отношении этой специальной операции. Это создает очень большой страх. Поэтому я бы здесь, когда мы говорим про состояние там, россиян, я бы в первую очередь обращал внимание вот на этот страх, тревогу, очень большое беспокойство, которое возникает, и здесь гораздо меньше места каким-то рациональным оценкам там, хода этой военной операции. Что-то похожее на 30-е годы прошлого века, да? Припоминается человек, который действовал в таком же ключе. Если вы посмотрите на то, что происходит в России сегодня, вы увидите много параллелей. Ну, так просто получилось, что я занимаюсь по своей, там, по своей научной работе именно Германии, вот, так называемого Веймарского периода, да, между Первой и Второй войнами. И если вы посмотрите сегодня на вот эти полусвастики, которые появились в России, начали распространяться, на ситуации, когда людей заставляют из тел составлять свастики, или когда детей ставят на колени в детских садах, чтобы составить из их тел свастики, это, ну, тут нет никаких сомнений. Каждый, кто изучал визуальный материал Германии 30-х годов, сразу понимает, что это ему напоминает. Точно так же, как разговор про очищение Украины, да, цель добиться национальной чистоты, вычистить все украинское и оставить только русское, эта цель тоже не может не напоминать кое-что тому, кто изучал принцип расовой чистоты, который существовал в Германии. К сожалению, параллелей гораздо больше, чем хотелось бы. И заключительный вопрос, если вы не против, который важен не только для России, но и для стран, тесно связанных с Российской Федерацией, в том числе и для Армении, конечно. Где вы видите Россию как страну в ближайшем будущем? Какой вы видите Россию через 10, может, 20 или 50 лет? Сможет ли Россия, как всегда в своей истории, создать для себя геополитический шок и в конце концов выйти из нее, встать с колен и снова стать частью остального мира? Или же Россия твердыми шагами идет к созданию нового железного занавеса по сценарию СССР? Я честно вам скажу, что я не особенно верю в железный занавес, потому что сегодняшний проект, он очень сильно отличается от советского.
Давайте не будем забывать, что да, в Советском Союзе, конечно, была своя империалистическая составляющая, но все-таки это была империя, которая могла кое-что предложить не только странам в периферии, да, вроде, например, Армении. Да, я объективно говорю, Армения, разумеется, с точки зрения строго описательной, это периферия советского проекта. Но и, в общем, всему миру, да, там многие достижения, скажем, рабочих движений в Европе, да, в общем, являлись косвенным отражением советского проекта, даже если проект туда и не проникал. Сегодняшняя российская ситуация, конечно, сильно отличается, потому что Россия, в общем, ничего миру не предлагает, по большому счету, кроме грубой силы. В этом смысле я думаю, что то, что будет с Россией, сильно зависит от того, чем сейчас закончится эта военная авантюра. Но предыдущие примеры показывают нам, что когда происходит вот такой крах их бонапартийских реваншистских проектов, вроде того, что мы видим сегодня в России, да, которые ничего не могут предложить, по большому счету, ни окружающему миру, ни собственному населению, кроме голой вот обиды и желания мести, в таких случаях на их месте образуются республики. Им бывает непросто устояться, это происходит через тяжелые внутренние конфликты, через гражданское столкновение в форме, там, не знаю, революции, гражданских войн, может быть, там, какого-то террора, в общем, ничего хорошего. Но дальше они укрепляются и могут дальше существовать. Я думаю, что в России достаточно велик класс людей, которые готовы к тому, чтобы Россия жила республиканской жизнью, чтобы она устраивала свои отношения с соседями на другой основе, без силового давления, неся, наконец, всерьез ответственность за выстраивание разумных партнерских отношений. Их людей много, эти люди более молодые, они лучше включены в глобальный порядок. Мне хочется верить, что за ними будущее, хотя для этого придется пройти через тяжелые испытания. Григорий, огромное вам спасибо за то, что нашли время, смогли присоединиться к нам. Я надеюсь, что у нас еще будет шанс поговорить с вами. Я смотрю, Рустадитогнерин, Ишецнем, Вошу, Рихкапейн, Кастател, Руска, Кагет, Григорий Юдинет, Менет, Кинаркумейн, Кажебанакан, Мушагутаин, Кагартакан, Харцер, Ворон, Капфалцен, Инчпес, Русастания, Инпесель, Русастаниет, Хайкакан, Погорцак, Цюцан, Тирюйтиет. Ես պարզապես փորձեմ թարմացնել այն ամենավերջին տեղեկատվությունը, որ կա Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը կանխել է Ուկրաինայի զինված ուժերի հրթիռային հարձակման փորձը Կախովսկ հեգի վրա, սրա մասին ասել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը, ես հիշեցնեմ, որ Մոսկվա հեծանավը երեք խորտակվեց, ռուսական կողմը հայտարարեց, որ իդեպ հեծանավը ամենախոշորն էր, եթե չեմ սխալվում, Սևծովյան նավատորմում, և այն այս պահին կարծես ռուսական կողմը հայտարարեց, որ նավը փորձել են տեղափոխել ռուսական նավատորմ, բայց ճանապարհին այն խորտակվել է, սա որոշվել լուսաբաններ ասում են, որ իրոք շատ լուրջ հոգեբանական և բարոյական հարված է լինելու ռուսական զինված ուժերին առհասարակ, որովհետև նավը շատ թանկարժեք էր, այն պատրաստվել էր դեռևս 1982 թվականին Սովետական Միությունում և արժեր մոտ 1 միլիարդ դոլար, և այս առումով որպես առանձին միավոր տեխնիկա Ռուսաստանի Դաշնության կողմից կործրած այս պատերազմի ընթացքում սա երևի ամենաթանկարժեք տեխնիկան էր։ Արցախի Մարտակերտի շրջանի ուղղությամբ Ադրբեջանը խախտել է շփման գիծը, այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը, քիչ առաջ է օրթագրությունը տարածվել, ես փորձեմ այն ամբողջությամբ ընթերցել։ Մարտակերտի շրջանի Հացավան գյուղի շրջանում արձանագրվել է Ադրբեջանի կողմից շփման գծի հաստատված խախտում, այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունից, ես օրթագրությունը ընթերցեմ ամբողջությամբ։ Ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարությունը Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ներկայացուցիչների հետ փոխգործակցությամբ միջոցներ են ձեռնարկում միջադեպի կարգավորման ուղղությամբ, նշվել է հաղորդակցության մեջ։ Նշվում է նաև, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահների կողմից 27 դիտակետերում իրադրության շուրջօրյա մոնիթորինգ և կրակի դադարեցման ռեժիմի պահպանման վերահսկողություն է իրականացվում, բարեկություն է արվել Ասկերանի, Մարտակերտի, Մարտունու շրջաններում և Լաչինի, Միջանցքում խաղապահ զորախմբի ինժեներասակտավորային խմբերով շարունակում են
ականներից և չպայթած զինամթերքից տեղանքի ստուգումն ու մաքրումը, որվա ընթացքում մաքրվել է 1 հեկտար տարածք։ Մենք իդեպ հայկական կողմից նման տեղեկատվություն կարծես չունենք, փորձենք հասկանալ արդյոք Հայաստանի Հանրության Պաշտպանության նախարարությունը որևէ տեղեկատվություն տարածել է թե ոչ, բայց հայկական և արցախյան կողմը կարծես որևէ տեղեկատվություն չի տարածել, նույնն է ինչ ամբողջ տեղեկատվական դաշտում, նույնն է ինչ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կողմից տարածված տեղեկատվությունը։ Այս պահի համար կարծես ամենաթարմ լուրերը ձեզ համար ներկայացրել ենք արդեն։ Ես շնորհակալություն եմ հայտնում ուրբաթ երեկոն առաջինի հետ անցկացնելու համար, հիշեցնեմ, որ տաղավարում ձեզ համար աշխատեց Դավիթ Գրիգորյանը, մենք կհանդիպենք արդեն երկուշաբթի 20:00-ին, մնացեք խաղաղությամբ, առայժմ։